Բարև ձեզ, շնորհակալություն, որ եկել եք նորից։ Մենք այսօր արդեն անում ենք, որը 7-րդը։ 7-րդ Pyerevan-ը, ինչի արդիվ շնորհավորում եմ community-ին, Python։ Ուրեմն առաջի talk-ը կներկայացնի Vardane, reinforcement learning եւ Tensorflow-ով շատ հետաքրքիր ինտերակտիվ talk-ը։ Հետո կունենանք transition coffee break-երը, հա։ Պիցան էլի cancel են կարել այս անգամ, կատակ եմ անում, պիցան անպայման միջև վերջ կսպասեք, մնացած տոքերը արդեն ըստ հերթականության կհայտարենք կամ տեսել եք մեր channel-ում, okay? Սկսենք? Գնաց։ Բարև ձեզ, իմ անունը Vardan Հարությունյանն է, աշխատում եմ Fast-ում, նաև co-founder-ում Art Music-ում, ու այսօր ես ոնց արդեն նշվեց, եկել եմ ներկայացնել Tensorflow եւ reinforcement learning թեմաներ, որոնք իրար մոտիկ են, որովհետև եթե սկսենք Tensorflow-ից, Tensorflow-ն հենց machine learning-ի framework-ը, ստեղծված հենց machine learning կամ bulk computation անելու համար։ Առաջին սլայդից եթե սկսենք, առաջին սլայդը բնույթ հայեցնող մասին ընդհանրապես ինչ ենք խոսալու։ Սկսենք introduction-ից, շարունակենք Tensorflow-ով, հետո խոսանք ինչ է reinforcement learning-ը, շարունակենք ինչ-որ code implement-ացնենք, reinforcement learning-ի ինչ-որ algorithm։ Ու խոսանք stable baseline-ի մասին, որը high level API-ը գրված Tensorflow-ի վրա, հենց reinforcement learning-ի համար, հատկապես deep reinforcement learning-ի համար։ Вообще հարաբերությունը բավական տարօրինակ է, որովհետև Tensorflow-ն ինքը գրված է C++-ի ու CUDA-ի վրա, CUDA-ն գրած է GPU-ների համար, ու ինքը հնարին ու Python-ի վրա, ու մի հատ իր վրա stable baseline-ը նստում, բայց պատահում է։ Ոնց է ամեն ինչ սկսել, չի է вообще Tensorflow-ն ստեղծվել, ամեն ինչի մեղավորը երևի կոմանդոմոզեն բլատն է, որը 1958 թվականին ստեղծեց առաջին perceptron-ը, որը կարելի ասել ժամանակակից նեյրոնային ցանցերի ancestor-ն էր։ Вообще միշտ շարունակելը կուզենայի իմանայի ով գաղափար ունի machine learning-ից, նեյրոնային ցանցերից, որ իմանամ ինչ level-ը խոսամ։ Okay, լավ։ Շատ լավ։ Խիա նեյրոնային ցանցը դառնում պոպուլյար տարիների ընթացքում, հատկապես վերջերս, երևի 6-7 տարի առաջ պիկ առած deep learning-ը, որը պարզապես նեյրոնային ցանցերն են ուղղակի այն մեջտեղի hidden layer-ները շատ ասած։ Իմ կարծիքով մաթեմատիկորեն ամենագլխավոր պատճառը թե հենց նեյրոնային ցանցերը օգտագործում, այլ ոչ թե ուրիշ ալգորիթմ, դա ունիվերսալ ապրոքսիմացիայի թեորեմն է, որը մաթեմատիկական թեորեմ է, որը ապացուցվել է 1959 թվականին Ջորջի կողմից, որը ասում է, որ նեյրոնային ցանցը դա մի ունիվերսալ ապրոքսիմատոր է, որով դու կարող ես ցանկացած ինչ-որ պայմանների դեպքում ցանկացած ֆունկցիա ապրոքսիմացնել։ Ինչը, եթե մտածում եք, կյանքը ամեն ինչ կարելի է ֆունկցիաների տեսքով ներկայացնել, օրինակ, որ ես քայլում եմ, իմ քայլելու արագությունը ֆունկցիա, ասենք, ինչքան ես կարող եմ ոտս դնում, ինչքան արագ եմ քայլում, ու եթե դու ունես մի գործիք, որը կարող է հաստատի ապացուցված է, որ ապրոքսիմացնել ցանկացած ֆունկցիա ես աշխարհում, ուսումա դա նշանակում է, որ դա շատ հզոր գործիք է։ Խնդիրը նրանում է, որ տեսականորեն կարող է համարվում է, որ ինքը ամեն ինչ կարող է ապրոքսիմացնել, բայց պայմանների մեջ նաև մտնում այն, որ ինչ-որ բաներ պետք է ձգտեցնել անվերջի։ Օրինակ, layer-ների քանակը։ Դու կոնկրետ թեորեմում խոսում եք մի layer-մանոց neural network-ի մասին, բայց եթե layer-ները շատացնես, ավելի հեշտ ասում ես այդ process-ը։ Ու բայց խնդիրն է, որ այս թվականին նմանատիպ հաշվարկային հզորությունները գոյություն չունեին, որպեսզի այդ ամեն ինչը կատարվի։ Դրա համար չնայած ոնց տենեք այս նեյրոնային ցանցերի իդեան նոր չի, 50 թվականից կա, ինքը պոպուլյար չէր։ Իր պոպուլյարությունը ստեղծվել է նոր, ինչի պատճառով, երկու պատճառով, որոնք երկուսն են իշխացնեն, որ օգնում են, որպեսզի նախկին թեորեմը աշխատի։ Մեկը դա computational power-ն է, հատկապես GPU-ների computational power-ը, որտեղ CPU-ները կարելի ասել կանոն են bottleneck-ի առաջ տարիների ընթացքում։ Գրաֆում կարող եք տենակ վերևում
Շնորհակալ միջև 19 թիվի, համենը միջև 16 թիվի GPU-ներն են, հիմա վիճակը ավելի վատ է, այս ունենակ GPU-ների computing power-ը կոնկրետ gigaflow-ն է, այսինքն floating point operation-ն է, Vardan, second. Ու տակը կտենակ CPU-ներ, նայով GPU-ներին շատ ավելի զոն է, դրանց շնամնակակից դրաման անհրաժեշտությունն է առաջացել ինչ-որ software-ի, որը կարանա ուղղել շփվել GPU-ների հետ, որպես այդ computational power-ը կարանաս exploit անես, օգտագործես։ Ու երկրորդ պատճառն է, որ էլի օգնում է այն թեորեմի, դա քանակն է դուքը դատայի։ Այն ժամանակ դատան չէին պահում, digital չէր, հիմա դատան digital է։ Ու լիքը դատա կա։ Հատկապես Google-ի կամ Facebook-ի մոտ, որը պատկերացրեք, քանի մարդու նկարած կա Facebook-ի սարքավորումներում գցած։ Okay, ամեն ինչ բերես նրան, որ Google-ը Google-ի ավշուտ սուբսիդիարի կամպանիա։ Google-ի կամպանիաներից մեկը, research կամպանիաներից, որը կոչվում է Google Brain, ստեղծեց այդ framework-ը, որը հիմա ամենապոպուլյար framework-ն է դառնում, որի անունը Tensorflow, ով կմտածեր, ու սկզբում ինքը 2010 թվականին արդեն ինքը ստեղծվել, բայց սկզբում ինքը ներքին օգտագործման համար է, 15 թվականից ինքը դառել է open source Apache license-ի տակ։ TensorFlow-ն իրանից ներկայացնում է լիքը library-ների ինչ-որ բորջ, եթե ամենալավ կարելի է ներկայացնել, ինքը իրականում բորջ է, եթե ինչ-որ մեկը փորձել է իր դոկումենտացիան նայել, ուզում եք հետո կտենան, կարող նույն ֆունկցիան կատարող 10 հատ նմանատիպ ֆունկցիաներ լինի ու դոկումենտացիան նորմալ գրած չունի, որը ինչի համար է։ Ինչի է դա առաջացել, որտեղ Google-ը ուզեցել է մի լեզվով ամեն բոլոր խնդիրները լուծել, որը այդքան չի ստացվել, բայց կտենակ ապագայում ոնց կլինի։ Ինքը library-ը հիմնական machine learning-ի համար, բայց իրական կազմ նորմալ բավական արագ computation-ներ անես, որովհետև ինքը հենց ստեղծված արագ computation-ներ անելու համար, ու հիմա դառնում է ամենապոպուլյար machine learning framework-ը օգտագործելու համար, մի շարք պատճառներով։ Սա հետաքրքիր ինչ-որ ստատիստիկա կբերեմ, ով է ծանոթ Google Trend-ը ինչ է։ Okay, Google Trend-ը դա մի սայթ է, որտեղ դու կարաս ոնց մեկ ինչ-որ keyword ես գրում, ու ինքը ցույց է տալիս, թե մարդիկ ինչքան են post տվել այդ keyword-ը ըստ տարիների, popularity keyword-ի։ Ոնց մեկ y-axis-ի վրա x-axis-ի վրա տարիներն են, ու y-axis-ի վրա popularity-ն է 0-ից 100։ Կոնկրետ ես 3 keyword-ով եմ post տվել, machine learning, TensorFlow, PyTorch։ PyTorch-ը TensorFlow-ի ամենամեծ կոնկուրենտն է այսօրվա դեպքում։ Ու հետաքրքիր է, որ ոնց մեկ իրանք բավական իրանք պոպուլյարությունը չնայած ֆիքսված համալրության վրա է մնում, ու երբ որ շարժվում են, իրանք իրար հետ են սկսում շարժվել, ինչը ինձ թվում է հետաքրքիր գրաֆ է, նկար։ Ու popularity-ն աճում է ինձ վերևում է։ Okay, TensorFlow-ն ինչ է իրենց ներկայացնում, արդեն սկսենք TensorFlow-ի մասին խոսալ։ TensorFlow-ի տակ կա երկու հիմնարար իդեա, ես նենց կբաժանեմ, մեկը, որ ինքը աշխատում է tensor data type-երի վրա, ու մենակ tensor data type-երի վրա, դաժե եթե դուք ինչ-որ Python-ի data type մտցնեք, կամ չգիտեմ, NumPy data type, ինքը դաժե եթե error չկա, իր մեջ convert անել tensor-ին, որը աշխատցնելու, ու երկրորդը dataflow, մի այստեղ հումոր է հակնված, TensorFlow, հումոր չի, TensorFlow, առաջին իդեան tensor-ը, երկրորդը dataflow, dataflow կնավելի վրա, computational կնավելի վրա, ինչա computational կնավավելի մանրամասն կնարկենք, պակշի վրա սիրուն նկար, տեմոտարապես պատկերացնենք ինչա ինքը հենց ներկայացնում։ Սկսենք քննարկել այդ core իդեաները, որն են, ինչա tensor-ը, tensor-ը մաթեմատիկորեն ինքը մի քիչ ավելի բաղ բան է, բայց եթե պարզ խոսքերով խոսանք, ինքը իրականում ընդհանրացումն է օբյեկտների վեկտորական, այսինքն 0D tensor-ը դա սկալարն է, 1D tensor-ը դա վեկտորն է, 2D tensor-ը դա մատրիցն է, 3D tensor-ը դա մատրիցների հավաքածուն է, եւ այլն։
Եթե ինչ-որ մեկը NumPy հետ ծանոթ է, իր նույնն է, ինքը առանձնապես չի տարբեր NumPy array-ներից իր shape-երով ու իր լոգիկայով։ Օրինակ, գրենք Tensorflow-ից ինչ-որ կարճ օրինակ, Tensorflow-ը important sense ու եթե կանչենք, ու այս Tensorflow-ը 2-ի վրա օրինակը, Tensorflow 1-ի վրա չեմ դեր օրինակը, հետո խոսանք դեր մասին։ Նշանակենք f կոնստանտին, որը ուղղակի Python-ը լեզվով նույնն է ինչ-որ անհավասարին, ու եթե անկանչես, եկեք կգալի սենց ինչ-որ բան, ասի որ դա f տենսորն է, ինքը իր հիշողության մեջ իրան ինչ-որ ID-ը նշանակել, shape-ը դատարկը ասեմ, այդ նշանակումը սկալար է, այսինքն միակ թիվը data type-ը int 32-ը, Tensorflow-ն support-անում 32 և 64 float point-երը ու NumPy արժեքը 5-ը, որտև անհավասար է 5 էինք փաստացի։ Երկրորդ corridor-ը, որի մասին դեռ կխոսնայինք, հետի որ Tensorflow-ն հիմնացվում է computational graph-երի իդեայի վրա։ Ինչ անշակ computational graph, սովորական graph-ի հետ եթե ծանոթ եք, պատկերացրեք, որ ամեն նոդը դա ինչ-որ օպերացիա է։ Այսինքն Tensorflow-ի լոգիկայում, ամենքն Tensorflow-ի մեկի լոգիկայում դու ոչ թե ինֆորմատիվ ձևով կոդ ես գրում, այլ դու ստեղծում ես ինչ-որ graph, ու միակ բանը այդ graph-ում, որ պետք է բան ստեղծելուց հետո այդ input-ն է։ Այսինքն կոնկրետ այս դեպքում Tensorflow կտենակ, որ input-ն է ABC-ն է, որոնք վեկտորներ են, ու հաջորդ նոդը դա բազմապատկում գումարումն է, բազմապատկում գումարում են, հետո հանվում են։ Սա Tensorflow-ում ու ինքը ավելի ընդհանուր իդեա, սա կոչվում է այս computational graph-երի իդեա։ Ինչ է իր պլյուսը, ինքը շատ պլյուսներ ունի, շատ մինուսներ ունի, բայց եթե պլյուսներից խոսանք, երբ որ դու օպերացիան նշանակում ես graph-երով, իրան շատ հեշտ է բաժանել ու փառանել մասերի։ Այսինքն, եթե դու ունես երկու GPU կամ CPU երկու ոնց կտենակ ես օրինակում, շատ հեշտ դու կարաս այս օպերացիայի այս մասը տաս GPU 1-ին, օպերացիայի այս մասը տաս GPU 2-ին։ Ու իտոգում դու կստանաս parallel computing, որը շատ կարագացնի քո կհեշտացնի արագացնելը կոդի։ Մյուս պլյուսը graph-ի է, նա որ ինքը language independent է, graph-ը, այս graph-ը ոնց դա մեկ ինչ-որ Python-ի հետ կապված ոչի բան չունի, ու Tensorflow-ն հնարավորություն է տալիս այդ մի graph-ը ուղղակի save անել, ու որոնք տալ դա ուրիշ տեսնում, եթե ուզում ես արագացնել, եթե քեզ դու դա գալիս, գերի Python-ում, հետո graph-ը save արա, C++-ում որոնք տուր փոխարեն լինի կամ նույն հեռախոսի վրա, որը մի քիչ ուրիշ ձևով։ Graph-երի example, այս վիզուալիզացիան ստացվել է հենց ներքին tensor կոդով, որի մասին այսօր պրինցիպի շատ չենք խոսալու, բայց ինքը ներքին վիզուալիզացիայի tool-եր ունի, որի մեջ դաժե կարաս իրար graph-երը տնած, ոնց է ինքը ստեղծում այդ graph-երը, ես ընդհանուր ուղղել եմ x-ը հավասար է 5-ի Tensorflow-ի լոգիկա, և y-ը հավասար է 10-ի ու գումարել եմ, ու իր մեջ արդեն այդ graph-ը ավտոմատ կառուցել է։ Ու մի բանը, որ հիմա ավելի կարևոր է դրա մասին խոսալ է, տարբերությունը ստատիկ և դինամիկ graph-երի միջև։ Ինչպես սկզբում նշեցի, Tensorflow-ը սպասում էր, հիմա ապագայում արդեն չէ, բայց հիմա սպասում է, եթե ինվերսերեր եք աշխատում, որ graph-ը, սկզբում պետք է ամբողջ graph-ը նշանակես, ու հետո այդ graph-ը ուղղակի կանչես, ինչը ոնց որ մի անգամ graph-ը compile ես անում ու միշտ այդ graph-ի միջով անցկացնում ես, ու երկրորդ մոտեցումը դա դինամիկ graph-ի մոտեցումն է, որը աշխատում է PyTorch-ում, նաև Tensorflow-ը երկուսով է կարող աշխատի, որը Tensorflow-ի լեզվով ասում են eager execution, որտեղ կոդը imperative execution ունի, նորմալ Python-ի կոդի նման աշխատում է, ու ամեն անգամ երբ դու կոդ ես ան տալիս, ինքը ավտոմատ իր հիշողության մեջ նոր graph-ը ստեղծում։ Իդամ պլյուսը այն է, որ ավելի հեշտ է դիբագ անելը, բայց ավելի դանդաղատիպ computation-ների համար, որտեղ ամեն անգամ դու ինչ-որ բան հաշվարկելուց պետք է փոխես ու զերոյից նոր graph ստեղծես։ Ի տարբերություն առաջին մեթոդի, որտեղ դու մի անգամ ես այդ graph-ը ստեղծում ու մյուս անգամ ուղղակի input ես տալիս, ինքը ավտոմատ բազմացնում ինչով այդ ինքը պատկերացնելով նման է compiler interpreter իդեայի։ Եկեք
Մի հատ կարճ ասեմ TensorFlow-ի կուրսերի մինուսները, չենք եք այստեղ TensorFlow մենակ գովալուի, ինքը քրնգելու տեղեր ունի։ Մյուսը, որ Google-ն այան support անում, հետի ինչ-որ գարանցիա է տալիս, որ մի օր չեմ բռնի ու փակի, ու փաստաղ կոդը չի գնա եսի որտեղ։ Այդքան Google-ը չեք վստահում։ Google-ը խնդիր ունի կոնկրետ TensorFlow-ում, որ ինքը շատ ստեղ չեմ գրել, բայց ինքը շատ արագ է նոր վերսիաները ռելիզ անում ու ինքը այդ vector compatibility-ն միշտ չի որ պահում է ու շատ հաճախ լինում է, որ քո ֆունկցիան, որի վրա աշխատում է, մեկ էլ մի օգտվեն մեջ չկա, բայց որ փակվի, մի տեսակ չեմ հավատում, որովհետև ամենապոպուլյար framework-ը սերտիկի։ Գրեգրամփիլուսը ամենապոպուլյար machine learning framework-ն է, հետի վերում է կողնացված է նրա հետ տուտորիալների քանակի հետ, այսինքն ավելի հեշտ է մտնել, չնայած TensorFlow-ն ինքնին ես կասեի բավական բարդ լեզու է։ Մյուս պլյուսը branching-ը TensorFlow-ի, TensorFlow-ն իրական եղբայրներ ունի, երկու եղբայրները, որ հիմա գոյություն ունեն, դա TensorFlow agents-ն է, որը high-level framework-ը reinforcement, deep reinforcement learning-ի համար ու TensorFlow probability, որը probabilistic programming-ի համար է, այսինքն ոնց որ ամեն ինչ մի հատ էկոսիստեմի մեջ է լինում, ու եթե TensorFlow-ի հետ լավ ես, դու հաստատի ամեն ինչ կարող ես անես, ու ինչ-որ ուրիշ բան իմանալ պետք չի։ Ու production support-ը, principi-ի ինքը դառնում open source, Google-ը դա իրականում մարքեթինգի տակտիկա է, սարքի մի բան open source, սարքի դա պոպուլյար, ու հետո ինչ-որ բաներ առաջարկի փողով, իսկ ինչ-որ բաներ փողով է, դա Google-ի cloud-ն է, որտեղ ինքը թողնում է, որ TensorFlow-ի մոդելները շատ հեշտ դառնան անես, ու իրանց հացն է, այդ այն պատճառ, թե հիմա TensorFlow-ն open source, բարիության համար չեն անում։ Ու դրա համար ինքը ունի դա production support ու support անում անգամ mobile device-ների, եթե ուզում եք machine learning անել mobile device-ների համար, չնայած ես շատ կամպանիաներ չեմ լսել, որ հենց machine learning training անում mobile device-ների համար, դուք կարող եք անել։ Խնդիրները կեղտոտ code-base-ը, արդեն մի քիչ դրա մասին խոսացի ու աչքի վրա նկարի մեջ կարող դնեք, որ համարյա ֆունկցիան կատարող կանյալ ֆունկցիա կա դոկումենտացիայում ու շատ դժվար է հասկանալ, որը ինչի համար, հատկապես նորեկի համար, ով այս ամեն ինչ չի տեսել, ով սկզբից տեսել է, թե ոնց է եղել, որ այսքան բան առաջացել, իրան ավելի հեշտ է։ Մյուսը Python-ի հետ ինտեգրացիա չկա, ես տեղի նկատի եմ ունեցել, որ հաստատի դու Python-ի հետ չպետք է շփվես, երբ որ դրվես TensorFlow։ Եթե Python-ի հետ շփվում ես, դա դանդաղացնողական կոդը կամ էռորների է բերելու, ինչը փորձում են նոր վերսիաներ դզել, բայց օրինակը կգնանք։ Հա, ուետի խնդիր է, այսինքն դու Python-ն ես գրում, բայց իրականում TensorFlow ես գրում, ոնց որ ինչ-որ տարօրինակ սիմբիոզ է, ու բավական դանդաղ ալտերնատիվ է, ճիշտ ասած տարբեր benchmark-ներ կան ու որոշ benchmark-ներ ցույց են տալիս, որ ինքը ավելի լավ աշխատում, որոշ benchmark-ներ ցույց են տալիս, որ ինքը ավելի դանդաղ աշխատում, բայց սովորաբար ինչ ես ճարել եմ, սովորաբար ավելի դանդաղ աշխատում, որտեղ ինքը պարամետրեր կան ու դժվար է սա պարամետրերը ֆիքսելը, որ հասկանաս, թե որն ավելի արագ կամ մեկը մի բանն է լավանում, մյուսը մի բանը։ Բայց ամենքում հաշվի առնելով ինչքան դեպարմեն կարող լինի իր կոդը գրելը, պետք է մի տեսակ լավ չի, ես կասեի, ավելին ես խոսում։ Ինչ ալը գա։ Python։ Changes in TensorFlow is good. TensorFlow is բուսը Չենցանց մասին համար չենք խոսում, մի քշնամիկատներ են կան, բայց իրականում մեծ change է լինելու, TensorFlow-ը երկուսն է հեսա դուրս գալու, ինքը արդեն բետայում է, ու ինքը իրան խոսք են տվել, որ արդյոք 2019 համար ինքը բետայից պիտի դուրս գալու, դա արդեն stable version, բայց ինքը միջև հիմա բետայում է, ու աստված գիտի, թե ինչքան բետայում կմնա։ Ինչա փոխվել է լիքը բան, հատուկ այս նախի սլայդը արել էի, որովհետև TensorFlow-ը երկուսում Google-ը դեպի չի ու փորձել է ինչ-որ խնդիրները, որով կան ստեղ լուծել TensorFlow երկու վերսիայում։ Գնային ոնց է, ինչ է ուզեցել անի ու ստացվել է թե չէ։ Static graph mode-ը չկա, ուղղակի ինքը չկա ինտերֆեյսի իմաստով, իրանից երևի միակ բանը, որ մնացել է, որ օգտագործում է, դա function-ը, որ ասենք խոսանք, բայց տարօրինակներն է, որ backend-ում ինքը միջև մակա ու
մի քիչ black box-ի կայֆեր էին մոտ տալիս, որտեղ եթե հենց սկզբից քեզ ասում են սենց աշխատում ու սենց, հիմա խոսք են տալիս, որ ինչ-որ magic function կա, որը դուրն կտասում ավտոմատ ամեն ինչ սարքի գմավ քո տեղով ու ոչի բան պետք չի անես, բայց փաստացի կտենանք, որ դի խնդիրներ է ապերում։ Քանի որ static գմավ մոդը չկա, հիմա Zavadsko ինքը հենց միասնես աշխատում է eager execution-ով, այսինքն imperative style, Python-ի նման։ Ու դրանից որոշ խնդիրներ գնացել են, ավելի հեշտ է կոդը prototype անելը, որովհետև machine learning-ում շատ կարևոր է էքսպերիմենտները, առանց էքսպերիմենտների ոչ մի չի։ Ոչ մեկ առաջին անգամից լավ մոդել չի ստացվում, ասենց ասեմ։ Ավելի հեշտ է պրոտոտիպ անելը, prototype ու կոդ գրելը ընդհանրապես, ու այնպես ասացի, static graph-երի ֆունկցիոնալիզմ թաքցրել է այդ function-ի հետևում։ Տեսականորեն կարաս լավ կոդ գրես, այդ այն ինչ-որ իրանք է խոսքել, լավ կոդ չկնել։ Python սովորական կոդ, իրա վրա կիրառված function-ը ինքը ավտոմատ սա graph-երի մեջ, որի մասին ես խոսացել ենք արդեն, ու всё будет chic։ Կերմասն են լոմենի պլեմանտուրացել PF framework-ի մեջ, կերմասի մասին չեմ խոսացել, բայց ինքը իրականում high-level framework թարգվիրած Tensorflow համարվում է low-level framework, հիմա արդեն այդ բաները չէ, այսինքն օպերացիաները դու եթե դեռնային ցանցը սարքում զրոյից պետք է շատ զորավար սարքես, կերմասը քեզ Lego-ի նման հնարավորություն է տալիս, որ ուղղակի Lego-ի նման 5 տողով մի հատ մոդել սարքես։ Ինքը high-level API է գրած Tensorflow-ի վրա։ Ու եթե այն վաղտ ինքը առանձին էր, հիմա չգիտեմ ոնց են համոզել, բայց կպցրել են իրան ու ինքը հիմա հենց Tensorflow-ի մեջ է աշխատում։ Այդ function-ը էլի չարատասնիկ, որ էդի կարևոր փոփոխություն է, որովհետև այդ function-ը հիմա ասեմ ինչ անում իրականում։ Ինչ-որ tracer է, որտեղ Вообще դավտերներ վերածել էի, բայց իրականում այդ function-ը կանչում ես քո ցանկացած Python-ի կոդից առաջ, ու ինքը ոնց որ ասեցի, խոսք են տվել, որ պետք է վերածի գրաֆելու ավելի արագ կոդը աշխատի։ Ոնց է ինքը աշխատում ներքինից, ինչ-որ tracer-ը, որը երբ որ դու Python-ի ֆունկցիան առաջին անգամ կանչում ես, տենում է ոնց է Python-ի ֆունկցիան աշխատում, ու machine return կոդ է փոխում գրի, որտեղ convert անում այդ քո բոլոր գրած ֆունկցիաները Python-ի սովորական լեզվով convert անում Tensorflow-ի, սարքում է սիրուն graph ու ամեն ինչ արագանում է, եւ всё будет хорошо։ Ու վերջինը API clean-up, այդ sense բաներ չկան, չի լինելու։ Ինքնապն է, որ նույն ֆունկցիան միլիոն դատվերացիա ունի։ Հիմա չարաբաստիկ Tensorflow function-ի մասին էլի մի քիչ խոսանք։ Ամեն անգամ երբ որ էլի function-ը կանչում ես, ինքը էլի եմ ասում trace անում, analyze անում ֆունկցիան, input-ն է տնայում, եթե տենում է, որ Tensorflow կոդ չես կանչել մեջը, ինքը էլի convert անում Tensorflow-ի կոդի, բայց դա ադայություն կա, չգիտեմ ինչի, ինտուիտիվ դրնել, որ Python-ի կոդն է, Python-ի օբյեկտներն է սարքել Tensorflow-ով անտա, բայց իրական տենց բան չի անում, ու եթե դու function-ի մեջ գրել եք Python-ի կոդ, իրականում convert չի լինելու, այսինքն դինամիկ graph է ինքը դառնալու, ու ամեն անգամ երբ որ այդ function-ը կանչես, ոչ թե ինքը նույն graph-ի միջով անցկացնելը, ամեն անգամ նույն graph-ը ստեղծելը, որը հիմարություն է, որի իմաստը կողցնում է, այն ինչ որ ուզում էին անեին։ Բայց եթե ամեն ինչ ճիշտ ես արել, առաջին անգամ ինքը դանդաղ աշխատել է compile անելու այդ graph-ը, ու երկրորդ անգամից սկսել է արդեն շատ արագ նույն այդ function-ը կանչել։ Ու հետաքրքիր փաս, եթե function-ի մեջ function ես գրել, ու այդ վերևի function-ի վրա ես դեպ function դնում, ինքը այդ միջի function-ն է convert անում։ Հիմա strange behavior, որը մի հատ blog post տեսա, որը ուղղակի ուղղակի արեց, ու թեխեն հիմա շարունակում քննել այդ function-ը, օրինակ sense կոդ, եթե տնակ, ըստում է հասկանալի ինչ կոդ է գրած, ինչ ձեր կած կոդ ինչ կլինի, input-ը x-ը 1 է նշանակում, ու input-ը 1 է տալիս, ու հնարավորություն է, ու comparison-ը, ձեր կած կոդ ինչ է լինելու, spoiler,
սա վերջինը, ինչա կատարվում ստեղ, թե ինչա կատարվում շատ չեմ խորանա, որովհետև ինքը Google Engineering, բայց եթե նույն կոդը դեբագանելու համար, եթե հիշում եք ստեղ Python օպերատորային օգտագործել, եթե օգտագործեն Tensorflow-ի օպերատորները, ու նույն կոդը րանտանք, այս անգամ նորմալ է տալիս։ Ինքը լոգիկա է, ինչպես ասացի, դեր ֆունկցիոնը իր մեջ պետք է խոսք էին տվել, որ պետք է եթե ինչ-որ Python-ի օպերատոր ընտենում, Tensorflow-ի սեփական օպերատորները պետք է convert-անի դրան, բայց ինքը convert չի անում ու դրանից խնդիրներ է առաջանում։ Հիմա GitHub-ում ինչ չի բացած, այնպես որ երևի շուտով կփակվի, բայց իմ կարծիքով Google Engineering-ի լավ օրինակ է, որը թողն է պատմության մեջ։ Որտեղ եկեք հիշենք, որ սենց կոդերի վրա աշխատում են միլիոնավոր դոլարանոց կամպանիաներ, ու սենց փոքր սխալները դիբագանելը, ինձ թվում է, որ դու ունես 1000 տողանոց կոդներից է, շատ դժվար է։ Okay, եկեք անցնենք երկրորդ մասին, Reinforcement learning-ի, որը հայերեն չգիտեմ ոնց է թարգմանում, եւ վեստի պողական ուսուցում համոզված չեմ։ Եթե ինչ-որ մեկ ավելի լավ թարգմանություն գիտի, կարող ուշի։ Ինչա վեստի պողական ուսուցումը։ Ով հա լսել reinforcement learning-ի մասին։ Okay, շատ լավ։ Եթե եկեք այս աչք գրանցից սկսենք, machine learning-ը կարելի է բաժանել երեք մասի, supervised learning-ը, երբ որ դու լավագույն ձևով կարելի է ներկայացնել, երբ որ դու երեխան ես, ու դու իրան ուզում ես գույները սովորացնես, ոնց ես սովորացնում։ Մի հատ կարմիր գույնի բան ես տենում, ասում ես նայ, էսի կարմիր է։ Ու մի 3 անգամ տենց ասում ես, ասենք նայ, էս էլ է կարմիր։ Ու 4-5-րդ անգամ, երբ որ ասենք մի այն կարմիրին ես ցույց տալիս, ասում ես տղա ջան, դա ինչ գույնի է, ինքը հուսով ենք, դեպի չի ու կասի, հա, դա կարմիր է։ Դա supervised learning-ն է, երբ որ ինչ-որ մեկը կա, որ ձեզ ասում է, որը ինչ է, ու համակարգիչը մի քիչ մարդուց դեպի դա, ու իրան 3-4 անգամով չես փորձնի, բայց հա, դա մի մեթոդիկա աշխատացնելու համար։ Supervised learning-ը, երբ որ դու ոչի բան չես ասում, ու եկեք դրա մասին չխորանանք, որտեղ դրա մասին չես հովաթոքը, ու վերջինը reinforcement learning-ն է, որտեղ պատկերացեք էլ երեխա ունեք, իրան գցում եք մի հատ սենյակ, դուրը փակում եք, կանգնում եք, ու նայում եք, թե ինքը ինչ է անում։ Ու միակ ինքը չգիտի իրանից ինչ են ուզում, ինքը պատահական ինչ-որ բաներ է սկսել փորձել, ու միակ ֆիդբեքը, որ ինքը ստանում է, դա դուք ջղային դեմքով կարող ավելեն նայեք, կամ ուրախացած դեմքով վերեն նայեք, եթե ինչ-որ լավ բան է անում։ Ու եթե պատկերացրեցիք այդ ոնց է աշխատում, կարող նույնը պատկերացնեք համակարգիչների դեպքում։ Եթե ավելի ֆորմալ գնանք խոսանք, reinforcement learning-ը agent ունի, agent-ի definition-ների մասին ունենք խոսանք, եթե ինչ-որ բան բարձ չի, երբ երևի բարձ է դառնա, agent ունենք, որը անում է ինչ-որ action-ներ, ու այդ action-ների համար ստանում է reward-ներ։ Մեր օրինակով այդ երեխեն է, որը անում է ինչ-որ պատահական բաներից է սկսում, ու իր համար reward-ը մեր ժպտալն է կամ չային դեպքով նայելն է։ Հա։ Ու ինչ-որ state-ում գտնվելուց, որտեղ երեխեն դրա մասին հա, երևից բան բաց չեմ կողնում։ Reinforcement learning agent-ը ինքը պետք է state-ը ինքնին ուսումնասիրի, այսինքն սենյակով երեխու դեպքում ման գա, փորձի հասկանալ, թե ինչ է այս պապան ուզանից ուզում, որ այս սենյակից դուրս գան։ Ու հա, շարունակենք։ Definition-ներից սկսենք շարունակենք definition-ներով, agent-ը, որի մասին արդեն խոսացինք, սահմանենք որպես ինչ-որ entity, որի գործն է մաքսիմիզացնել հնարավոր reward-ները։ Երկրորդ խաղացողը, դա environment-ը կամ word-ն է, դա word-ի կամ համակարգի օրենքներն է, որտեղ ձեր agent-ը գոյություն ունի։ Եթե խոսքը երեխու մասին է, իր environment-ը երկրի մոլորակն է, աշխարհն է, ինքը ֆիզիկական օրենքներին է հետևում, հոգեբանական օրենքների եւ այլն,
եթե խաղի մեջ գտնվող agent-ի մասն է խոսքը, ինքը խաղի կանոններին է հետևում, այդ է իր աշխարհը։ Երրորդը դա state-ն է։ State-ը կարելի է սահմանել որպես այդ պահին environment-ում ամբողջական ինֆորմացիան, այսինքն մարդու դեպքում էդի աննորմալ մեծ ինֆորմացիա իրական կյանքում, բայց պատկերացրեք, եթե ինչ-որ խնդիր եք լուծում, որտեղ կարող է մենակ կոորդինատները կամ որտեղ ես գտնվում, դա կարելի լինի էդի։ Օրինակ մարդու համար կարելի է պատկերացնել sense, որ state-ը դա մեր 6 զգայարաններն են, այսինքն մենք ինչ ենք տենում ենք, դա է ինչ-որ state մեր համար, մենք զգում ենք, դա է ինչ-որ state մեր համար եւ այլն։ Action space-ը դա բոլոր հնարավոր action-ներն են, որոնք agent-ը կարող է այդ պահին վերցնի, օրինակ մարդը կարող է շարժվի, ինչ-որ աթարի խաղում գտնվող agent-ը կարող է ձախ հաշվերը ներքև գնալ, խմի, whatever։ Հաջող definition-ը որ կանք էդի reward-ն է, որ agent-ը ինչ-որ քայլ է անում, խաղում օրինակ աչ է գնում, մի քայլ աչ է գնում, ինքը դրա համար ստանում է ինչ-որ reward։ Դա սովորաբար թիվ է, որը եթե պլյուս է, լավ է, եթե մինուս է, վատ է։ Համակարգչի հետ տենց ենք շփվում, եթե յան պլյուս թիվ ենք տա։ Reward-ը ոնց է որոշվում։ Դա դու ես որոշում, environment-ը ստեղծողն է որոշում։ Ինչ-որ սովորաբար կանոններ կան, թե ոնց reward-ը պետք է տրվի, որտեղ reward-ները թե վատ 10, լավ չի լինի, օրինակ պատկերացրա, դու կարաս անես 40 միլիոն ինչ-որ քայլ, ու երկարությունը ինչ-որ այդ խաղի 10,000 քայլ է, այսինքն state space-ը հետը պատկերացնում ես անվարման մեծ է դառնում, ու reward-ը դու տալիս ես մենակ ճիշտը ընտրելուց։ Պատկերացրա այդքան բանից ինքը քանի անգամ պիտի փորձի, որ հասկանա, թե ինչ է դու իրանից ուզում։ Այդքան այս reward-ը տաս, որ քո agent-ը հասկանա, թե իրանից ինչ է ուզում։ Օրինակ այդ պապայի օրինակը շատ մատ է, որովհետև երեխան շատ հնարավոր է չհասկանա, թե իրանից ինչ է ուզում։ Ոյ, պետք գնացի։ Policy-ն էդի կանոններն է, որը օգտագործում է agent-ը, որպեսզի ներքին կանոնն է, իրա ուղերն է, որը agent-ը օգտագործում է, որպեսզի հասկանա, թե ինչ քայլեր պետք է անի, կախված state-ից։ Այսինքն թե որտեղ են գտնվում, այդտեղից ես որոշում, թե ինչ քայլ անեմ։ Trajectory episode rollout-ը երեք դեռ նույն բանն է նշանակում, դա sequence-ն է, որը state-երի ու action pair-ների, այսինքն ամեն քայլը որ անում ես, պատկերացրեք, որ քեզ մի հատ action է, դրա մասին էլի խոսանք, բայց մի հատ action է գալիս, մի հատ state է գալիս, ու այդ pair-ների ամբողջը, օրինակ խաղի դեպքում մի օրինից սկզբից միջավայր շատի մի էպիզոդ է, եթե բարձ խոսենք։ Օրինակ եթե աշխատանքի մասն ենք խոսում, աշխատանքային օրվա սկզբից վերջը, դա մի էպիզոդ է։ Ու վերջինը դա այն reward-ի ինչ-որ նման բան է, իրականում շատ հաճախ է տեսնում տերմինները խաղում են գրականության մեջ, բայց ես ուզեց առանձնացնեմ, accumulative reward-ն է, դա գումարն է բոլոր reward-ների ամբողջ trajectory-ների վրա։ Այսինքն խաղի դեպքում, եթե դու ամեն քայլ անելուց ես ինչ-որ reward ստանում, քո cumulative reward-ը կլինի այդ բոլոր reward-ների գումարը։ Okay, ինչ։ Հասկանում եմ, որ այդ չի։ Դեպատ մի ստեպ ունի։ Շնորհ Դե պատկերացրեք +1 +1 -3 +10 Գումարում ես, cumulative reward-ը կլինի արդեն մոռացեք ստեցի, բայց դրա գումարը Մասպակ Եթե այս ամեն ինչը կլորացնենք, ստացվում է սենց մի բան, սենց ինչ-որ լուփ է ստացվում, ունես Սկզբում ունես ինչ-որ state, ամեն ինչ սկսում է ինչ-որ state-ից, state-ին նայելով agent-ը ինչ-որ action-ը կատարում, այսինքն state-ը էս է, դու սկսում ես ինչ-որ տեղ, խաղի դեպքում սկսում ես level-ի սկզբում, դրա այդ ինֆորմացիայի հիման վրա agent-ը որոշում է կատարում, թե ինչ action անի, action անելուց հետո environment-ը, այսինքն օրինակ խաղը հենց, իրան հետ է տալիս երկու բան,
նոր state-ը, այսինքն եթե ես 0-0 կոորդինատների վրա եմ, մի քայլ աջ գնացի, ասենք հայտնվեցի 0-1 կոորդինատների վրա, դա կլինի իմ նոր state-ը։ Ու reward, այսինքն ասի ինչքան լավ արեցի, որ այդ քայլը արեցի, թե վատ արեցի։ Ու այս loop-ը կարող անվերջ պտտվի, մինչև լավը լինի։ State-ը պատկանում է environment-ին։ State-ը տալիս է environment-ում։ Շատ հաճախ։ Չէ, environment-ը մի քիչ abstract բան է, օրինակ աշխարհի նկարագրություն, եթե environment-ը վերացնենք մեր աշխարհը, մեր կյանքը որ ապրում ենք, իր նկարագրությունը որն է։ Երևի, այդքան ինչ պատվեցի չասած ինչ ես ասում։ State-ը ինչ է։ State-ը որ կախված դեպի խնդիրը ոնց ես որոշում, ինքը կարող է մի քիչ փոխվի իրականում։ Ուղղակի սա սովորաբար ասում ենք, որ environment-ն է state-ը տալիս։ Օրինակ, երբ որ agent-ը չի բերում այդտեղ, այսինքն կոնկրետ խաղի Մարիոն չպիտի ինքը երբ որ մի քայլ աջ գնաց, իրան հենց հաջող քայլի state-ը խաղը իրան ասում է հաջան էս է կոնող կոորդինատները էդ է։ Այսի սուտ վերողջություն եմ ես անվանում reinforcement learning-ի, դա state-ն է, action-ը reward-ը, ինչպես արդեն ասեցի, սկզբում գալիս է state-ը, դու դրա հիմա վրա ինչ-որ որոշում ես կայացնում, ինչ-որ action ես անում ու դրա այդ action, արած action-ը հիմա վրա քեզ ինչ-որ reward են տալիս։ Ու դու նորից հետ ես գնում, նորից կրկնում ես։ Օրինակ, եկեք այդ նույն definition-ները ինչ-որ կյանքից օրինակ վերացնենք, որ definition-ները օրինակի վերացույցն են։ Օրինակ, պատկերացրեք ուզում եք սարքեք ռոբոտ, որը garbage, զիգին աղբակլ եք ուզում անի։ Այս setting-ում մեր definition-ները ոնց կաշխատեն, եկեք նայենք, եթե ինչ-որ մեկը համաձայն չի, կարող ասի։ Agent-ը ռոբոտն է, մեր համաձայն եք նստում, environment-ը իրական աշխարհն է, եթե մեր ռոբոտը աշխատում է իրական աշխարհում։ State-ը կամ observation-ը state-ի, դա ռոբոտի սենսորներն են, կախված մեր ռոբոտը ինչ սենսորներ կունենա, պետք է դա, օրինակ computer vision կարող աչքեր ունենա, կարող ինչ-որ accelerometer ունենա, կարող ինչ-որ proximity sensor ունենա, whatever, ինչ ուզեք։ Reward-ը էլի մենք ենք որոշում, օրինակ գանվանականը դա positive reward, երբ որ ինքը կարող է նպատակն ինքը garbage collect անի, մենք positive reward ենք իրան տալու, երբ որ ինքը էդի անի, garbage-ը collect անի։ Negative reward կտանք, երբ որ negative reward կտանք, երբ որ ինքը misclassify-անը pick-up, օրինակ զիբիլիտայրը մտածի երեխեն զիբիլա ու վերցնի փորձի քսի զիբիլի ամանը։ Այդպես բան ամեն պետք չի։ Ու դրա համար negative reward ենք տալիս, հավայի քայլելուց ենք aimless wandering, հավայի քայլելուց ենք negative reward տալիս։ Մի խոսքով negative reward կտան նրա համար ինչի արդյունքում ինքը իր գործը չի անի։ Policy-ն այս դեպքում decision making process-ն է, որը այդ ռոբոտի brain-ի տակ դրած է։ Trajectory rollout-ը, եթե մեր ռոբոտը աշխատում է ինիցվեցը, լինում է իր working day-ը։ Իսկ cumulative reward-ը բարձր այդ reward-ների գումարն է։ Okay, մի հատ էլ ալեգորիա, եթե որ ավելի լավ պատկերացնենք, թե այս ամեն ինչը ինչի անման, ես ամեն ինչը նմանացնում եմ Եվ շատ ակտիվ մեթոդ կնուտայի գրաֆիկը կամ ամենայն ոնց որ ուզում ենք heuristic-ի մեթոդից, այսինքն եթե քո անում այն ինչ որ ուզում ես, դու իրան positive reward-ը տալիս, եթե չի անում այն ինչ որ չես ուզում, երբ որ անում այն ինչ որ չես ուզում, negative reward-ը տալիս, մինչև ինքը սովորի։ Էշի դեպքում երևի չի սովորի։ Hall of Fame-ը ինչի է հասած reinforcement learning-ը, ինքը պրակտիկայում շատ քիչ օգտագործվող կոդով դա, կարող մի քիչ գլուխ թողանք, որ մեր ստարտափը դրանով զբաղվում է երաժշտություն գերամասնելու համար, բայց դա գլուխ թողանն է։ Իսկ բացի մեզնից կա DeepMind-ի alpha զարման, որը շախմատ է, շախմատ AI, որ խաղում է շախմատ ու ինքը շատ հեշտությամբ հաղթեց լավագույն շախմատի AI-ին մի քանի ժամ չվեյնելու արդյունքում Հաջող քայլը DeepMind-ի AlphaGo master կամ master-ն էր, որը արդեն ոչ թե համակարգչի դեմ խաղաց, այլ իրական մարդու դեմ խաղաց, այո,
Խաղերի դեպքում հասկանալի է, հա, կերեցել է, իսկ երաժշտություն որ generate-ի հանոց է, Ոչ, չէ, ախարշետը մի շկախվիկ, երկրորդետի երկավ թեմա, ով թողիկ ավելի։ Եկեք հետո խոսանք երկրոսում եք դրամոսն։ Ինչ-որ ձեր մտածել եմ, սենց ասեմ։ Աշխարհի չեմպիոնի հետ խաղադահացում 3 խաղանի օին էր, պաղծյա։ 3 պաղծյա խաղաց ու հաղթեց աշխարհի չեմպիոնի։ Հաջորդ քայլը OpenAI-ը, ամենամեծ խաղացողները define-ն OpenAI-ն է, OpenAI-ը Elon Musk-ին է, իսկ DeepMind-ը Google-ին է, իրար հետ մի քիչ հենց կոնկուրենցիալն է։ Հաջորդ մեծ քայլը դա OpenAI 5-ն է, որը Dota 2-ի եթե ինչ-որ մեկը ծանոթ է, Dota 2-ի AI-ը, որը սկզբում 1 versus 1 է խաղում, բայց վերջերս 2018 թվականին խաղաց աշխարհի չեմպիոնների հետ ու best of 3-ում հաղթեց։ Ու իր հետաքրքիրն է նա, որ ի տարբերություն մնացածի ինքը երևի միակ հաջող օրինակն է, որ team play-ը եղել։ Եթե ինչ-որ մեկը չգիտի, Dota-ում կան 5 խաղացողներ ու շատ կարևոր է իրենց միջև team play-ը, ու այն որ համակարգիչները կարող են իրար հետ collaborate անեն, դա մեծ դաստիճան է։ Ու վերջինը դա DeepMind-ի ալֆա-սթարն է, Warcraft-ը եթե ինչ-որ մեկը լսել է, շատ լավ ստրատեգիա, ամենամեծ կիբերսպորտներից է համարվում, ու Best of 5-ը խաղացել է top player-ն ու ոչ մտածել է։ Եթե ճիշտ եմ հիշում 4-1 մանրել են, բայց խաղացավ։ Հիմա այսի տեսականը խոսացինք, ուսորում հասկացանք, եկեք կոդի տեսանք հենց մի քիչ նայենք, ընդունված օգտագործել վարիանտը AI-Gym-ի, քան որ AI-Gym-ն է առաջինը որ ես մտցրել եմ, հիմա որ AI-Gym-ի լոգիկային են հետևում, այդ կոդի լոգիկան հետևյալն է, սկսենք առաջին տողից import ենք անում այդ նույն gym-ը, երկրորդ տողում gym make-ով կանչում ենք ինչ-որ environment, որը սովորաբար ինչ-որ խաղ է, այդ դեպքում կանչել ենք card call-ը, երրորդ տողում observation-ը environment reset ենք տալիս, շարքով խաղը զրոյացնում ես, որ սկզբից խաղը, ու ինչ-որ form ենք գրել, range 1000, այսինքն 1000 times խաղալու համար, environment render-ը ինքը եկմանն է իրան միջի միացնում, որ զապիսանի, որ հիմա հետո կտենանք ինչա զապիսանում, բայց զապիսանում, որ սիտենակ ձեր agent-ը ոնց է խաղացել, կոնկրետ այս դեպքում action-ը նշանակում ենք պատահաբար ինչ-որ sample, այսինքն ինչ action կընտրի լրեն պատահաբարը, սա ուղղակի դեմոնստրացիայի համար, որ լոգիկան հասկանանք դրա համար ցույց տալիս, երբ որ action-ը որոշեցի, հիշում եք, այդ action-ից հետո մենք հետ պիտի ստանանք երկու բան, reward-ը մեր արած action-ի համար, մեկ էլ no state-ը, այդ երկու կարևոր բանը ստանալու համար շատ կարևոր ֆունկցիա է, եւ ամենակարևոր ֆունկցիան է object-ը, ոնց որ նշանակել ենք remote environment, ու step-ի մեջ գրում եք թե ինչ action եք ուզում անեք։ Ինքը հետատալիս չորսն է, որից կարևորն է առաջին երկուսը, առաջին observation-ն է, այսինքն ձեր state-ը, երկրորդը reward-ն է, երրորդը դանը ուղղակի ասում խաղը պրծել է թե չէ, ինֆոյի մեջ է, ինչ-որ mis-cancel-use ինֆորմացիա է սովորաբար լինում, բայց ինքը կարևոր չի, բայց եթե ստորակ այդ ինֆո չի դնեք, իրականալու, այս որ դնում եք։ Ու հետո if done break, այսինքն եթե կրվեց, կանոնացը, ուպս, ու environment close, այսինքն rendering-ը զապիսաները կանոնացնում են, աշխատի, Hard-code-ի դեպքում սենց ինչ-որ բան է, այս environment-ը էսա, ինչ-որ հայքի կա, որը անդադ ուզում է ընգնի ու խաղի օրենքներն են, որ 15 աստիճանից եթե շատ vertically շատ շեղվեց, ինքը կրվում ես, եթե էկրանից դուրս եկավ, կրվում ես։ For action-ներն են ձախ ու աջ։ Ու state-ը որ քեզ տալիս են 4 պարամետր է տալիս, իրական որ կոնկրետ իմանամ ինչ է տալիս, չգիտեմ ու իրականում էդի շատ հաճախ կարևորը չի, որտեղ մենք դրա հետ ոնց չենք աշխատում։ Կարևորը որ իմանանք, որ այն space-ը որ մեզ տալիս են, state space-ը, ինքը բավարար է, որպեսզի ձեր agent-ը կարողանա որոշումներ կայացնել։ Այս էլ եթե այն մեկը հիշում եք, ոչինչ չէր կարող անել, ընկնում էր կրվում էր, Այսի օրինակը agent-ի, որը
արդեն սովորել է ու մի քիչ խմած ոնց որ լինի, բայց ամեն դեպքում հավասարակշռությունը կարող է պահի։ Հիմա փորձենք մի քիչ պրակտիկա այս ամեն ինչ ունենք, այդ ամեն ինչը պրակտիկայի համար մի հատ բավական հեշտ Reinforcement learning-ը вообще մի քիչ շատ խաղաղ ոլորտ է, բայց կոնկրետ այս պարզ ալգորիթմի վերջերս տեսել ու ինձ թվում է լավ է ներկայացնելու համար, որ ինչ-որ մարդիկ ոգևորվեն ու սկսեն սրանով զբաղվել, բարդ մասը իրական վեսավ բաց են տալու։ Ինքը բավական պարզ ալգորիթմ է, անունը random RNS-ը augmented random search-ը, BRNS-ը basic random search-ը, անունը հուշում է, որ ինքը random search-ը, այսպես ինչ-որ շատ խելոք լոգիկա տակը դրած չի, ու չնայած նրա, որ ինքը բավական պարզ ալգորիթմ է իր լոգիկայի իմպլեմենտացիայով, ինքը բավական լավ արդյունքներ է ցույց տալիս, բավական 2050 թվի paper-ը, ու այդ թվի համար Չնայած ինձ 18 է վերած, բայց կարծեմ խախտում եմ, պես երևի ուրիշ պրինտ է եղել, բայց իրական 17 թվի է հիշում, կարծեմ ինչ։ 17 թվի paper պետք է լինի, էլի եմ։ Ինչ անեմ։ Okay, հիմա բոլոր դժվար մասերից միջև այսքան խոսալը մաթեմից вообще չխոսացինք ու պետքա դա որոշ մարդկանց համար զարմանալի լիներ, բայց պահը եկել է մի քիչ մաթեմի մեջ խորհրդանալու համար, մի քիչ low level գնալ ու հասկանալու համար այս ամեն ինչը ոնց է աշխատում։ Հիշում եք, որ policy function էի ասում ու ասում է հետի ուղերն է ձեր agent-ի, հետ է նա ինքը ոնց է մտածում։ Կոնկրետ այս խնդրի դեպքում, իսկ այս ալգորիթմի ու կոնկրետ այս կոդի իմպլեմենտացիայի դեպքում ես որպես policy function ընդունում եմ sigmoid ֆունկցիան այս տեսքն ունի։ Եկեք իրանք սկսենք բարձրացնել հասկանալ այս բողոքայական ինչա իրենց ներկայացնում։ X-ը ոնց է նա ինքը երկու հատ արգումենտ իրականում ունի, դա B-ն է, B0, B1, B2, միջև B ու X-ը։ Ինչ են դրանք։ X-ը դրանք ձեր state-երն են։ Այնա ինչ որ դուք ստանում եք դուք ստանում եք ձեզ environment-ից։ Իսկ այդ բետաները կամ բետաները դրանք այն պարամետրներն են, որոնք որոշելու են, թե ձեր agent-ը ոնց է մտածում։ Ու այս ամբողջ reinforcement learning-ի նպատակը դա ու նաև machine learning-ի դա գտնել բետաներն է, որոնք ամենաօպտիմալն են, այսինքն ամենալավ ուղեղը կգրամատեն, ուղեղի ամենալավ արդյունքը կտան, իսկ ավելի մաթեմատիկորեն reward-ը կմաքսիմիզացնեն, կումուլյատիվ reward-ը, Այսի հետկանք ալգորիթմին, այսի ալգորիթմի ամենաբարձր մի քանի ալգորիթմներ առաջարկում ենք, մեջտեղի բարդության ալգորիթմը իմպլեմենտացնենք, մի քիչ փոփոխություններով, իմ կողմից ավելացրած, այսի նկարագրությունն է ալգորիթմի, որով արագ անցնենք։ Step size-ը alpha է, step size-ը դա learning rate է կոչվում, դա ստաբիլության համար է, դա սովորաբար ինչ-որ փոքր թիվ է, օրինակ 0.01, որպեսզի ձեր մեծ թվերը փոքրանան, որովհետև երբ որ դու սովորում ես մեծ թվերի վրա, հիմա վատ է ստացվում, որովհետև շատ չեմ չեմ էլ կարող խորանալ, բայց հավատացեք, որ alpha-ն ինչ-որ learning rate է կոչվում ու պետք է փոքր լինի, ինքը հիպար պարամետր է։ Ասեմ հիպար պարամետրի ու պարամետրի հարաբերությունը, պարամետրը օրինակ այս բետաներն է։ Այդ այնա ինչ-որ մոդելի մեջ է ու մոդելը պետք է սովորի։ Հիպար պարամետրը դա այնա, ինչը մենք սկզբից պետք է տանք, որպեսզի մոդելը սովորի։ Alpha-ն մի հիպար պարամետր, այսինքն ուրիշ պարամետր կա n-ը, որը քանի ուղղությամբ ես դու սեմպլ անում, չեմ ասել այդ ինչ է, բայց երբ որ ալգորիթմով միջով անցնեմ, ուղղակի հիշեք այդ n-ը, ու standard deviation-ը, ինչով սիգմա եք նշանակում։ Ոնց ալգորիթմը սկսում է 0-ից, այսինքն քո այս պարամետրերը բետաները նշանակում է 0 ու գնաց։ Սկզբում randomly թվեր ես generate անում։ Օրինակ, եթե քո state-ը 4 թվանի վեկտոր է, դու ասենք n քանակությամբ, որ ասում էի պետք է հիշեք
նոր թվեր է generate անում, այսինքն էլի եթե state-ը 4-1 vector-ն է, դու պետք է n-ը եթե 50 է, այսինքն 50 հատ 4-1 չափի vector պետք է գեներացնես։ Իրանք գեներացնես IID standard normal entry, ինչ է դա նշանակում, դա նշանակում է միջինը պետք է 0 լինի։ Պատահական թիվ ես գեներացնում, այսինքն որ մի հատ չէ 1000 հատ գեներացնես նույն լոգիկայով է պատահական թվից, իրանք միջինը միշտ 0 է լինելու։ Okay, այդ թվերս հավայի թվեր սկսեցինք գեներացնել, ասենք n-ը 50 է, 50 հատ հավայի թիվ գեներացեցինք։ Ինչ ենք անում հաջորդ քայլի։ Այդ Okay, հաջորդ քայլի ինչ ենք անում, սոսենք։ Չէ։ Պատահաբար ինչ-որ լոգիկա է, policy եք generate անում, ոչ չկներեք խաղուցի։ Այն զրոները իշխում եք, որ բերերը զրո էիք դրել։ Այդ զրոներից սկսում եք գումարել ու հանել, մի հատ գումարում եք, մի հատ հանում եք։ Այդ պատահականորեն գեներացված թվերը։ Մեկը նշանակում ենք IS-ի, որը ոնց երևում է, S-ի հետ 0-ն է, պատկերացրեք առաջին քայլին, ու S-ը ձեր պատահականորեն գեներացված թիվն է։ Մի հատ գումարում ենք, մի հատ հանում ենք։ Ու երբ որ դուք այդ պարամետրը ստացաք, մենք պետք է ստուգենք այդ պարամետրը ինչքան լավն է։ Ոնց ենք ստուգում, գցում ենք environment-ի մեջ, դնում ենք ոնց է աշխատում, reward-ներ ենք հավաքում։ Երբ որ reward-ները հավաքեցինք, ինչ ենք անում, այսինքն սրա reward-ը կլինի սա, ու այս policy reward-ը կլինի սա։ Ոնց է երևում է, վերցնում ենք 5 պարամետրը, որը առաջին քայլի զրոն է, գումարում ենք alpha rate-ը, որը հիշում եք, ասենք փոքր թիվ է, 0.01, բաժանում ենք n-ի, այսինքն քանի ուղղությամբ եք դուք ուզում randomly type generate անեք, ու սա բազմապատկում եք, բոլոր այդ 50, եթե n-ը 50 էր, բոլոր այդ 50 reward-ները հանում ես իրար ու գումարում ես։ Լոգիկան երևի քիչ խառն ստացվեց, լոգիկան հետևյալն է, որ եթե դու պարամետրին գումարում ես ինչ-որ թիվ ու հանում ես ինչ-որ թիվ, ինչ կարող է լինի, եթե երկու դեպքում reward-ը նույն թիվը ստացվեց, երկու պարամետրերի դեպքում reward-ը նույն թիվը ստացվեց, այդ նշանակում է դու նույն թիվն ես հանելու իրար, չէ՞։ Երբ որ նույն թիվը հանելու ես իրար, ստեղ 0 է ստացվելու ու ստեղ 5 պարամետրին գումարում ես 0։ Որտիսի այսի ինչ-որ տեղ գնա, տրամաբանություն ունենա, որ պիտի մի ուղղությունը լավ աշխատի, մյուս ուղղությունը վատ աշխատի։ Օրինակ, պլյուս ուղղությունը լավ աշխատում, եթե այս մեկը մեծ թիվ ստացակ, այս մեկը, ասենք, պլյուս 1000, այսի մինուս 1000, ոչ է, եթե reward-ը իրայից տարբերվում են, դուք իրանց ցանում եք, ինչ-որ ուղղությամբ ինքը սկսելու է շարժվել, ու երբ որ այն անգամ ինչ-որ քանակության անգամ կրկնեք այդ պրոգրամացիան, ինքը սկսելու է սովորել, երևի շատ խաղ ստացվեց, երևի չէ, Էսի կարճ մի հատ էլ ներկայացնել այդ նույն ավելի մի երևի պարզ լեզվով, երևի կոդին անցնենք, Հուսով է կոդից ավելի պարզ կլինի page մի կատնակ։ Միած կարելի է։ Իհարկե։ Իսկ բանը, մենք երաշտարված ենք, որ ուղղոցիկ ոնց ենք ստանալու, Դե ուղղոցիկը reward-ը պետք է լինի։ Բայց երաշտարված ենք, որ ֆունկցիան, որը մենք փորձում ենք միգրացնենք, ու թե ինչ ուղղոցիկ է։ Ինքը որ դաժե ուղղոցիկ չունի, ինքը պետք է, չէ, ինքը կարող է լոկալում լավի։ Անվայմը չկա ֆունկցիան ուղղոցիկը, ինքը կարող է լոկալում լավի, ինչը շատ հաճախ է։ Ինքը էլի optimizer-ի նման է, ուղղակի ուրիշ լոգիկա է աշխատում։ Okay, էսի փոքր է։ Ով է հիշում, եթե ինչ-որ մեկը ծանոթ չի Google Colab-ի հետ, կարճ ներկայացնեմ Google Colab-ը ինչ է, դա Unity notebook-ը, որը տալիս է Google-ը, իր կարիքներն է, որ իր մեջ collaborate կարաս անես, կարաս share անես ուրիշ
ուսուցիչների հետ այդպես նույն կոդի վրա աշխատեք ու ուսուցիչներն որ ասել up to 10 կիլոգրամ ինքը ձեզ GPU կարող է, իսկ ինչպես ասացիք GPU-ը մոդելները շատ ավելի արագ են չվերում։ Okay, implementation դիմանում Pyerevan գրած ու ով ուշի թվանց Implementation սկզբում Tensorflow-ով էր, բայց Tensorflow-ով տեսալ ու ճորեցի որ շատ Vardan, հենց նույն ներկայացնեմ, նամպայի հետ ինչ-որ ծանոթ չէ երևի ենթադրում եմ, հենց որ ավելի հեշտ լինի, բայց նույն բանը կարող շատ բավական արագ convert անել Tensorflow-ով, այդի կոդը ավելի քիչ readable է, դառնում է Tensorflow will be Tensorflow։ Դրանք առաջին նամպային կանչում, ջիմն ենք կանչում, random-seed ենք դնում, որ reproducible լինի, կանչում ենք էլի մեր card code-ը ու print ենք անում, թե քանի action կարաս անես, երկու action քանի կարաս անես։ Define կանենք երկու ֆունկցիա, մեկը sigmoid action կանենք, մյուսը f կանենք, f կանենք, լավ անում չի։ F ֆունկցիան ուղղակի նրա համար է, որպեսզի անանես քո էպիզոդը, իսկ վերևի ֆունկցիան, sigmoid action ֆունկցիան նրա համար է, որպեսզի այդեն policy-ներ, որը ձեր լոգիկան է, որը օգնում է որոշում կայացնել, թե ինչ action անել։ Այո, բերեմ կոդը, քանի որ սլայդը բոլորին տալու են, կոդի գրով երևի չանցնեմ, ինչ ասեմ։ Ինչը։ Դա իմ նորամուծությունն է այս ալգորիթմի մեջ, որպեսզի ինքը exploration անի, մենք ոչ թե ֆիքսում ենք ինքը ինչ անի, այլ probability-ներով որոշում ենք, թե ինքը ինչ ուղղություն անի։ Այսինքն, եթե sigmoid-ը 0.7 է տվել, 0.7 հավանականությամբ կանես աջ ու 0.3 հավանականությամբ կանես ձախ։ Կոդը կոմենտացիան այս վարիստում է հեշտարնելու կարդալը, եթե այս դրամով չի իրական աշխատում է, ես եմ ստոպ տվել, այնմա չի աշխատի, որտեղ ոման չան տվել, բայց որպեսի հաստատ հավատեք, որ աշխատում է։ Այս ինչ աղբաց է, իրական բավական random է, բայց սովորաբար 1000-ի կողմում ակտին սովորում է։ Բայց ես կոնկրետ այս իմպլեմենտացիան ինչ-որ բաներ բաց եմ թողել, ուրիշ կոդում ունեմ էդի ինչ-որ մանուկներ ավելացած, որը շատ ավելի արագացնում է։ Այս իտերացիան քանի time step-ա գնացել, weight-ը լոգիկաներ որոշում դեր agent-ի ու reward-ը թե ինչ reward-ը ստանում։ Երևում է, որ ինքը մի քիչ ստաբիլ չի վերևն հետևով ագնում, բայց ժամանակի ընթացքում սկսում է կամաց-կամաց խոշել, հեսը 160 թվում է։ Կոնկրետ այս environment-ի համար 150-ից ավել է արդեն համարվում է, որ խնդիրը լուծել ես։ Ինքը բավական բարձր environment է։ Կոդը էլի կանգնացնեմ, եթե ինչ-որ եկի հետաքրքիր է կարող տոլերման տա, նորից թող աշխատի։ Ու մի բաներ արագ կանցնենք, high level լեզուներն է reinforcement learning-ի համար, ամեն ինչ ձեռով պիտի կոդես, շատ մարդիկ արել են ու framework-ները դեր անաստեղծել, կոնկրետ ինք աղսվարանը հաջող framework-ը ոչքանց table baselines, ինքը fork-ն է OpenAI-ի implementation-ի, որը կոչվում է baselines, իրա մեջ ավելի շատ կոմենտներ կան ու ավելի լավ աշխատում ինքը օպշի։ Ինքը high level API է reinforcement learning algorithm-ի վրա։ Ձեր ինչքան high level է, հեսակ տենակ։ Այս է ինչ-որ օրինակ, հենց իրանց ինչ-որ train engine-ի համար։ Սկզբում ես իրական պետք է միայն։ Այս իրանց կոդից ինչ-որ օրինակ է, import ես անում LG-ը, import ես անում իրանց baseline-ից algorithm-ը, կոնկրետեսում DQ-ն է, deep Q network-ը, էլի environment ես ստեղծում, այս դեպքում environment կողմա lunar render-ն է, որը արդեն տեսակ թե ինչ է ես ներկայացնում, մոդելն ես ասում ես DQ-ն է, այս policy-ով, երկրորդ argument-ը environment-ն է, որը Meetup Pyerevan գրել, learning rate ես տալիս, prioritize, որպես որ բան չտուվի, շատ բան չխոսա, այսքան երբ որ սովորում է, ու մոդելը Meetup-ով այդ մոդելը learn ես անում, հետո այդ մոդելը ուղղակի կարաս իրական save անես ուրիշ կոմպի վրա մանտաս, ստեղ կանակ նաև ջնջեն, սկզբում ջնջում ես, հետո save արածը local կոմպի վրա էլի load ես անում, ու այս էլ էլի render անելու համար է, ու այդ կոդի արդյունքը էս է։ Իրական մեծ խաղը ինքը
եթե բան չանես ինքը ընդգնելու է, իր նպատակն է մեջտեղի base-ի վրա ճիշտ ընդգնելն է։ Action-ները ձախ աջ ու ներքևն է, այսինքն որ վերել բարձրանա ու անցնելու ենք նորմալ աշխատում network։ Այս էլ ուրիշ օրինակներ, այսի կոնկրետ ալթարի խաղերն են, էլի նույն framework-ով train անած։ Այսքանը, всё։ Ինձ թվում է ժամանակ ունենք 2 հարցի, կան հարցեր։ Դուք ցույց տվեցիք օրինակներ, որտեղ gym-ներ եք օգտագործում, որտեղ կային environment-ներ։ Բայց ո՞նց է կարելի ստեղծել environment ու ինչքան բարդ գործողություններ է։ Նայած ինչ environment-ը ուզում ստեղծես, բացի gym-ից կա gym-ը ամենախոշոր environment-ների հավաքածուն է, այնտեղ իր մեջ, բայց բացի նայած կա նաև խորքում, բայց կոնկրետ ձերը հարցին կոնկրետ պատասխանելու համար, թե ինչքան դժվար է, կախված է ինչքան բարդ ես ուզում ստեղծել։ Օրինակ նույն Dota-ի համար environment ստեղծել։ Dota-ի environment ստեղծելը, Dota խաղը քանի կարող եք ստեղծել։ Այդքան։ Իրական Dota-ն իրան API ունի ու տալիս է, բայց մենակ OpenAI-ին ինձ որ իրական գոյություն ունի, ուղղակի մենք access չունենք։ Ես ուզում եմ հասկանալ, եթե ինչ-որ բանի համար ուզում ենք environment ստեղծենք կամ պետք է ձև գտնենք մեզ API-ով այդ տան կամ շատ բարդ գործողություններ անենք, որը այդպես։ Իրական API-ները շատ են։ Լիքը API-ները կամ environment-ները շատ կան։ Ես ուղղակի մի քանիսը ցույց տվեցի, օրինակ ալթարի բոլոր խաղերը եւ մի 80 environment մենակ այս ալթարի խաղերի վրա կան։ Բարձր թանգանոց խաղերի վրա environment չեն տալիս, որտեղ էդի փողը ալթարից ոչ մեկ փող չի աշխատում, բայց դրանից եթե API կան, այդ մի քիչ նիտոր է, էլի public-ին API կան։ Բայց օրինակ StarCraft-ի API-ը public-ը։ Եթե StarCraft-ի վրա ինչ-որ բան ուզում անեք, StarCraft-ի API-ը public դրացան։ Նախորդ խաղի ժամանակ որ ինգլեր մեջտեղ է, ինքը տրեյն անելուց հետո է մի անգամից տենց աշխատում, թե մի անգամից ինքը reward-ների հաշվին այնգամա մեջտեղում։ Չէ, ինքը տրեյն անելով հաշվին է տենց աշխատել, 10,000 անգամ ինքը այս խաղացել է, միջև հասկանա, թե այս ինչ է իրականում։ Ուղղակի, պետք է երես ասում մի հատ ոչ տրեյն անած էլի դնեի, որ տարբերությունները վար, բայց իրականում ինքս, ոնցոտ այնվեք ինքս սկսում է կաղնավար էլ, այս կալմիները երևում է, չէ, որտեղ ինքը action-ով որտեղ ներքև, ձախ, աջ, նենց որ ինքը random չի հաստատ։ Այացին, հա։ Շատ մեծ տարբերություն չի հատկապես պարզ environment-ների համար, որտեղ Artur-ը ամենապարզ environment-ներից է, բարդ environment-ների համար, շատ բարդ environment-ների համար ինքը չի աշխատում առանց այդ մոդիֆիկացիաների, ուղղակի ինքը սա կարող է sample efficiency-ն առ reinforcement learning-ում, այսինքն էլի քվայիչ ինքը կարող է լավ սովորի, բայց մի բան է ինքը լավ սովորի 5000 անգամ խաղալով, մի բան է ինքը լավ սովորի 100 անգամ խաղալով, որ այդ ուղղակի ավելի երկար սովորի տարբերությունները կան։ Մնացած հարցերը մնում են ընդմիջմանը, ես հիշեցնեմ, մենք այսօր ինչ ունենք ուրիշ անելու, 2 երեք մեզ մնում, Henry-ը time tracking-ի մասին, ու Artur-ը open source contribution-ների մասին։ performance engineering-ով հիմա ու դենց էլ աչան ներկայացնելու, խոսալով արդեն գիտեք tracking-ից, օրինակները ներկայացնելու Python-ով, այսինքն ինչ ներկայացնելու implement արած է Python-ի մեջ, բայց ինքը perfectly applicable է, այսինքն բոլոր մնացած լեզուներում կարակ էլի օգտագործեք։ Դրա համար եթե անգամ Python չեք անում, ուրիշ տեղ է պետք է գա։ Հիմա խիա մարդկանց պետք գալի time track անել, որտեղ շատ հաճախ օրինակ դուք էլ հաստատ արած կնեք, որ ինչ-որ ալգորիթմ եք գրում, ինչ-որ կոդ եք գրում, ուզում եք դրեք ինչքան է տևում, դրա տևողությունը ինչքան է, ինչքան վաղ execute անում։ Կամ օրինակ բաներ, benchmark-եր են անում, տարբեր օրինակ մեծ company-ներ, չգիտեմ, ինչ-որ սերվերի վրա բաներ անում, իրանց համար շատ կարևոր է միլիվայրկյանի ճշտությամբ ինչքան ժամանակ է ծախսվում է դրա վրա, ինչքան ժամանակում է execute եղել ու ինչ է եղել։ Ու profiling են անում նաև performance engineer-ները եւ ուրիշ մարդիկ, դա այնա որ եթե ծրագիր ունես, որոշում ես, հասկանում ես ծրագրի կոնկրետ մասը, ինչքան ժամանակ է ծախսում
ու ինչքան ռեսուրս է ծախսում դրա վրա, ու նաև շատ կարևոր օգտագործում է ժամանակը scheduling-ի query thread-ների մեջ, դրա մասին հեսա մի քիչ հետո կխոսենք, բայց այստեղ մի հատ պրոբլեմ կա։ Օրինակ, չգիտեմ, ոնց կանեք դուք, եթե ուզում եք հաշվեք, ինչ-որ կոդի կտորը ինչքան ժամանակ է տևում։ Time կանի։ Okay. Մի time անելու մասին։ Image այլոց, եթե մենք անենք ու Google անենք tracking time in Python ու բացենք օրինակ առաջու result-ը, ոնց անում են բոլոր developer-ները, բացում ես Tensorflow-ի պատասխանը ունես, իդեալական առաջի պատասխանը ամենաշատ upvote-ով պետք է որ աշխատի։ Ու այդտեղ ինչ է ասում, ասում է վերցրու մի հատ time-ը start-ում, հետո արա ինչ ուզում ես, հետո վերցրու time-ը վերջում, ու okay։ Մեծամասնությունը տենց կան է, բայց այս առիթով տենց հայտնի երկիչ ծրագրավորող Bob Dylan-ը ասում է, որ times they are changing, ու մեծ խնդիր կա այստեղ։ Ինչպես գիտենք, սենց գոյություն ունի կոնցեպտ, որը կոչվում է clock drift, հայերենի ժամացույցի սխալանք, ու բոլոր ժամացույցները, սկսած մեր ձեռնից այդ թվում կոմպերինը, ունեն ինչ-որ ժամանակի ընթացքում իրանք հետ են ընկնում կամ առաջ են ընկնում սովորական ժամից։ Դրա համար կան օրինակ ատոմային ժամեր, ու կա Network Time Foundation-ը, որը զբաղվում է դրանով ու provide անում այդ NTP պրոտոկոլ կա, որը իջև այսօր օգտագործվող ամենահին պրոտոկոլներից է, ու դրա շնորհիվ մենք անընդհատ մեր համակարգիչը գնում ճիշտ ժամը ստանում այն ինչ-որ տեղից, բերում իր մոտ դնում, որ մենք դրա պրոբլեմ չունենանք։ Բայց ու այդ NTP-ն ունի իր դիմանները, այդպես փոքրիկ հրեշիկները կոմպի մեջ նստած են, ձեր տարբեր օպերացիոն սիստեմներում ու բան են անում։ Ժամանակի ընթացքում որոշում են բան անել։ Ձեր ժամանակը կարգի վերեն ու տեղը գցեն։ Նա մեծ էքսպերիմենտ անենք ու տնենք ինչքան է սխալ ես ամեն ինչ անում։ Օրինակ հիմա արագի մեջ մուտս կողավ։ Եկեք դգնատ test file սարքենք։ Import ենք արում time-ը ու define ենք արում այդ ֆունկցիա, օրինակ count time։ Ինչ է սա անում, վերցնում ենք start time-ը, բայց ինչ-որ բան ենք անում, օրինակ sleep ենք անում, 40 վայրկյան, ու բան ենք անում, print ենք անում, time get time, անած start time։ Ուրիշ բան ենք անում զույր։ Հիմա այս ծրագիրը ինչ է անելու, պարզ է, ինքը ժամանակը վերցնելու է, 40 վայրկյան կլինի, Ռոմիկի առաջարկածով սպասել է ինչ-որ 40 վայրկյան ու հանելու է ժամանակը, փորձի հաշվի ինչքան ժամանակը ծախսվեց ծրագրի վրա։ Հիմա սա execute կանենք, read, վայրկյան։ Եկեք բան անենք այս test file-ը, ոչ միայն 40 վայրկյան քնում է, մենք կարանք դրանք, որ իմ կոմպի ժամը լրիվ պատահական սխալ է։ Ու մուկս էլի կորա, ու որոշենք ուղենք այս մեր կոմպի ժամը, դրա համար սենց անենք, դրանք որ ինքը sync լինի Europe time-ի հետ։ Հիմա ժամանակը ճիշտ է, դրանք ինչ այս այստեղ լնելու։ Մի քիչ շատ է դրեք ասում եկել։ Հաշվել դա գետել էստեղ։ Բարձում է մեր կոդը ինչ-որ մի քանի միլիոն վայրկյան run է եղել, որ իրականությանը չի համապատասխանում։ Իհարկե սա շատ աբսուրդ օրինակ էր, բայց դա ստացվեց այնպես, որ իմ կոմպի ժամը սխալ էր ու երբ որ մենք sync եղանք NTP-ի հետ, մենք սխալ ժամանակ ունեցանք։ Հիմա այս խնդիրը սա նրանն է, որ պատկերացրեք, այս ժամանակը իրականում այսքան մեծ տարբերություն դժվար է լուրջ ժամանակի վրա, որտեղ անցած ինքը միացածով մարդիկ հետևում են, բայց այդ ամեն դաժե փոքր մի քանի վայրկյանոց բարը կարող կարևոր լինի։
Հիմա օրինակ այսօր կարդում եմ այդ արտիկլ, որ մարդիկ դրել են բան, ինչ-որ համակարգ են սարքել ու երբ որ ժամի փոփոխություն եղել, այդ համակարգը ինչ-որ մի ժամ կոնկրետ չի աշխատել, ու անգելի կմանեն եք ինչ եղել պատճառը, պարզվել է, որ երբ որ ժամը փոխվում է, իրանք ինչ-որ schedule արած task ունեն, որը չի execute-նում։ Հիմա պատկերացրեք այդ խնդիրը օրինակ դուք էլ ունեք։ Ու դրա համար ինչ լուծում կա, դրա համար մարդիկ շատ հետաքրքիր լուծում են հնարել, կոչվում է monotonic time։ Այսինքն այս monotonic time-ը դիմաց ժամը, որը երբեք հետ չի գնում, այսինքն կախված նրանից քո կոմպի ժամը, այդ real ժամը ճիշտ է թե սխալ է, այսինքն կոմպի հետ կգնա թե առաջ կգնա, այս monotonic time-ը միշտ առաջ է գնում, ու ինքը artificial է, այսինքն իր այդ թիվը ոչ մի բան չի նշանակում, ինքը ինչ-որ մի պահից սկսում է, օրինակ կոմպը միացնելուց, ու շարունակում է միշտ առաջ գնալ, չի փոխվում։ Ու այս պրոբլեմը շատ առաջին մարդը ես չեմ եղել, որ հանդիպել եմ, Python-ի developer-ներն են սրան իրան շամպին հանդիպել ու դրա համար PEP 418-ն են գրել, PEP-ը դա Python Enhancement Proposal-ն է, շատ կարճ, այսինքն իրանք եթե ուզում են ինչ-որ մեծ բան փոխեն, ներկայացնում են սենց ու ներկայացրել են, որ կարիք կա այդ ամեն ինչը անելու, դրա համար առաջարկել են ավելացնել 3 հատ մեթոդ, time monotonic time performance counter-ն ու process time-ը ու հանել են clock-ը իմիջիալից, որտեղ ընդեղ որ Google է կարում, տարբերակներից մեկը ասում է clock օգտագործեք հաշվելու համար, այսի արդեն deprecated է, այսինքն Python-ում էլ չկա մի օգտագործեք։ Այս time monotonic-ը արդեն պարզ է, անում են, ինչ ներկայացնում է, ինքը վերցնում է այդ monotonic time-ի ինչ-որ մի կետում, հետո վերցնում է մյուս կետում, իրայից հանրեք ստանում է, իսկ performance counter-ն ու process time-ը դա արդեն նախատեսված է կոնկրետ ծրագրի տևողությունը հաշվելու համար, օրինակ performance counter-ը չի հաշվում այն ժամանակը, որի ընթացքում կոդը sleep է եղել։ Այսօր օրինակը ցույց տամ, օրինակ եթե մեր ասենք օրինակը ցույց տամ անգամից, որտեղ ժամանակը քիչ է եղել։ Օրինակ հիմա եթե նորից բացենք մեր այս test file-ը, ուստեղ եկեք այս start time-ը վերցնենք time monotonic-ը, նա վերցնենք start pref, որը հավասար time get perf counter-ին իվարկե ոտս ունեիք դες գո ու են մյուսն էլ բան անենք մի հատ էլ time վերցնենք, որը կլինի start process, ես էլ հավասար կլինի time get process time, իստումա չիպիրեցի անունները, դիսկունալ չիպիրեցի Արդը? Okay. Okay. Ուստեղ print անենք process time-ը պատերից սխալը Okay, let's understand. Yes, I have ranks. Right there. Եկեք ես backup ապրեք օգտագործեք, որ արդյունքում գրեմ, ամեն դեպքում սենց շուտ պետք է անեի, ոչմ, հաշվեք օգտագործեք process time-ը, հաշվեք performance counter-ն ու monotonic-ը, բայց այս դեպքում ես ինչ եմ արել,
Ստեղ բացի նրանից որ slip ենք անում, ամեն կարակ դրանք որ ինչ-որ շատ մեծ թիվ artificial մեծ թվի մեջ for-ով խռում եմ, որ բացի նրանից որ ծրագիրը slip կնի, ինքը actually ինչ-որ մի բան կհաշվի ու compute կանի ու դրա պատճառով հեսա կտենակ ինչ կնի։ Այսի share with ու Python 3 tractor Password against it. Prayer. Վերջի 10 մեկն է։ Այս բայց վերջին շանսն է գիտես։ Աշխատել։ Ուրեմն, ստեղ արդեն իհարկե կոմպի ժամը չեմ փոխել, որ ժամանակ չկորցնենք, բայց տենում ենք, որ մոնոտոնիկ թայմը ճիշտ թայմը տվել է 13 վայրկյան է տվել ընդհանուր բանը, երբ որ process time-ը քաշում ենք ունենք 2-11 վայրկյան, ինչի, որտեղ process time-ը ոնց արդեն ասլի sleepy time-ը չի հաշվում, on the other hand, բանը performance time-ը այդ ամեն ինչը հաշվում է, performance time-ը ավելի ճիշտ է օգտագործել ծրագրի մեջ, քան այս օրինակ monotonic time-ի ձևը, որը նշեցի սկզբից, որտեղ ինքը այդ overhead-ը բանը, այսինքն այդ time-ի հաշվելու տևողությունը ու ինչ-որ որոշ բաներ, օրինակ դրանք անում է մեջից ու տալիս է իրականային ժամանակը, որը ձեր կոմպոզիտիոն ծախսել է այս ծրագիրը run անելու եւ աշխատացնելու համար։ Այսինքն սամապանենք, okay, հիմա that good news, որ այս ամեն ինչը արդեն ձեր համար որոշ library-ների մեջ Python 417 web-ով արդեն առաջարկվել է ու փոխվել է այս library-ներում։ Եթե ձեզ հետաքրքրում է, կարող նայեք PyBench-ը, ինքը benchmarking անելու շատ լավ ծրագիր է, շատ լավ մոդուլ է։ Կա time-ը, որը հաշվում է շատ կարճ code chunk-ի, օրինակ այն գրած for loop-ի տևողությունը։ Ինքը էլի հարմար է ակին, եթե ինչ-որ խնդիր եք օրինակ լուծում, ով Python-ը շատ արագ պետք է նայեք այդ կտորը ինչ է անում ու Python profiler-ներ կան, ակին էլ հետաքրքիր մեծ մոդուլ է Python-ի, որը վերցնում ես կարող soft-ի տարբեր կտորներ, տարբեր մասեր, հաշվես ինչքան է տևում ու ինչ ռեսուրս է ծախսում։ Ու վերջում, ոնց ասում են կանյան, your time is extremely valuable, եք չի ծախսել տենց impress կոդը տեղում գրելու վրա։ Ու շնորհակալություն, այսքաններ, եթե ինչ-որ հարցեր կա։ Շատ լավ, ես սկսեմ talk-ը կոչվում է պայծառ open source-ի պայծառ կողմերը կամ էլ ուղղակի եւս մի աղյուս պատի մեջ։ Փոքր ինչի մասին, սա իմ GitHub page-ն է։ Ես հիմնականում զբաղված եմ իմ սեփական պրոյեկտներով, չնայած մեկ-մեկ ուրիշներին եմ օգնում։ Միգուցե դա այնց է, որ ես մի քիչ էգոցենտրիկ եմ, դուք կարող եք մտածել, այո, դա այդպես է։ Բայց ես նախընտրում եմ ինչ-որ մի օգտակար բան գրել, քան ուրիշներին պատմել, թե որ ես կարող եմ գրել մի օգտակար բան, դա GitHub, VS LinkedIn պատմությունն է։ Դուք կարող եք հարցնել ինչու open source, ինչպես open source եւ որն են դրա պլյուսերը եւ մինուսները։ Պատկերացրեք, որ դուք մի պրոյեկտի վրա եք աշխատում եւ մի շատ լավ կոմպոնենտ եք գրել, որը հիանալի աշխատել էր։ Հետո մի ուրիշ պրոյեկտի վրա եք սկսում աշխատել եւ ուզում եք այդ ձեր նախկինում գրած կոմպոնենտը կրկին օգտագործել։ Ամենահեշտը ինչ որ դուք կարող եք անել, ուղղակի copy paste եք անում եւ որոշ բաներ ավելացնում եք այդ կոմպոնենտին։ Ձեր հաջորդ պրոյեկտը դուք արդեն հիմնում եք նախորդի վրա։ Եվ այդպես դուք 10 պրոյեկտ եք սարքել։ Մի պահ է գալիս, որ ձեր ֆրեյմվորքը կամ ինչ-որ ուրիշ բան պետք է ապրել անեք,
օրինակ security patch, եւ դուք այդ ժամանակ հասկանում եք, որ դա դուք պետք է անեք այդ բոլոր 10 պրոյեկտների համար։ Իսկ հետո կրկին եւ դուք սովորեցիք դրանից։ Մյուս անգամ դուք արդեն ավելի խելացի եք վարվում եւ ձեր այդ կոմպոնենտը դարձնում եք reusable, կրկին օգտագործող։ Քանի որ դուք շատ ժամանակ եք ծախսել դրա վրա եւ մի քիչ էլ ներսից ագահ եք, ուզում եք դա ձեզ համար պահել։ Եվ մտածում եք նաև միգուցե դա կանոնակ մյուս անգամ իշո մեկին վաճառել, միգուցե դա նույնիսկ ստացվի։ Իսկ հետո դուք փոխում եք ձեր աշխատանքը։ Եվ այն տղան, ով որ եկավ ձեր տեղը, ուղղակի զորական պատկերացում ունի այդ ձեր կոդի մասին, չնայած դուք եւ դոկումենտացիա եք գրել, եւ տեստեր եք գրել, եւ coverage-ն էլ բարձր է։ Բայց այդ տղան, որը շատ կուզեր community-ի օգնություն այն հարցերում, որ ինքը ուներ, որտեղ սովորաբար դուք որ ինչ-որ խնդիրի եք առաջում, ձեր առաջին գործողությունը երևի Stack Overflow-ում կամ GitHub-ում փնտրելն է, մարդիկ այդ խնդիրը ունեցել են, թե ոչ։ Եվ այդ նոր տղան հասկանում է, որ այո, ինչ-որ մեկի օգնությունը պետք է, այդպես կոչված domain knowledge, կամ սովորական հարց, օրինակ այս կոդը աշխատում է Django 2.2-ի հետ։ Գալիս է մի օր եւ հենց դուք եք լինում այդ տղան, ով որ նոր գործն է ստանձնում եք ուրիշի արած։ Եվ այդ բանին դուք սովորեցիք կրկին։ Դուք եւ ձեր բիզնեսը մեծանում եք, դուք 10 ուրիշ developer եք վարձում, որոնք որ այդ նույն ձևով աշխատում են։ Հիմա դուք արդեն ունեք 100 կլիենտ եւ ձեր developer-ները գրել են արդեն 100 կոմպոնենտ։ Ձեր առաջին 10 կլիենտները ժամանակի ընթացքում ավելի քիչ կարևոր են դառնում, բայց իրանք ձեր ունեն պայմանագրեր եւ մի պահ է գալիս, որ դուք պարտավոր եք այդ ամբողջ կոդը, որը արդեն տարիներով դեռ չեք տվել, որտեղ ամեն ինչ աշխատում է, պետք է upgrade անեք։ Կամ սովորական deprecation cycle-ով անցնեք, ինչու են մարդիկ deprecate անում, եթե ամեն ինչ աշխատում է։ Կամ ավելի վատ, ձեր գործատում իրանք security audit են անցկացնում եւ 101 սխալ են հայտնաբերում ձեր product-ի մեջ, որը դուք եք դրել, որովհետեւ այդ ձեր product-ը երբեք ոչ մի օտարաճք չի տեսել, բացի ձեր սեփական developer-ներից, որոնք միգուցե եւ ասենք որ գալիս են իրար հետ շփվում են, որոշ բաների մասին չեն մտածում։ Եվ ձեր ամբողջ բիզնեսը եւ ձեր մի քանի տարվա ստաժը էլի սիրողական տեսք է ունենում, եւ այդ բանը, որ դուք երրորդ անգամ եք սովորում։ Ինչու open source։ Շատ պատճառներ կան, ես իմ սեփական պատճառներ ունեմ, ինչու ոչ։ Մտածեք, հիանալի չէ լինի, եթե դուք ուղղակի մեկ անգամ կոմպոնենտ գրեք, open source անեք այն եւ ուրիշ մարդիկ այդ product-ը գնահատելով իրան ինչ-որ բաներ ավելացնեին, թեկուզ տեստավորեին եւ դոկումենտացիա առումով օգնեին ձեզ։ Եվ մյուս անգամ, երբ որ գա upgrade-ի ժամանակը, դուք ուղղակի հիմնեք ձեր գործը, ուղղակի ոնց որ requirements-ները update անեք եւ ամեն ինչ ուղղակի հիանալի աշխատեր։ Էլ չեմ ասում այն բանի մասին, որ այն ժամանակ, երբ որ դուք կիսում եք ձեր գործը community-ի հետ, ուղղակի հազարավոր, եթե ոչ ավել ծրագրավորներ, լավ մտքերով իրենց best learned practice-ներով գալիս են եւ առաջարկներ են տալիս։ Ինչպես open source, how to open source։ Եթե դուք սխալ անեք ձեր պրոյեկտը, երբեք այդ պրոյեկտը չի ապրի, կենթանի չի լինի։ Որտեղ հիմնական նպատակը, որ community-ին գրավելն է, որ մարդիկ գան եւ օգտագործեն ձեր պրոդուկտը, ամենալուրջ տարբերակը այն է, որ իրանք օգտագործեն ձեր պրոդուկտը production-ում, այսինքն իրանց պատվիրատուն, իրանց վճարի այդ դրամար եւ գուցե ասենք feature request-ների առումով իրանք այդ ձեր պրոդուկտը լավացնեն։ Որպեսզի ձեր պրոդուկտը, ձեր գրած open source կոմպոնենտը ապրի, դուք պետք է առաջինը գրեք հիանալի դոկումենտացիա, տեստեր գրեք եւ բարձրորեն ձեր կոդը պետք է հեշտ ընթերցվող լինի։
Օգտագործեք code linter-ներ, Pycode style, եթե վերաբերում է խոսքը Python-ին, Black, iSort, անպայման օգտագործեք coverage, որպեսզի տեսնեք ձեր կոդի թույլ մասերը որտեղ են։ Դա շատ կօգնի այն բոլոր ուրիշ մարդկանց, ովքեր որ կաշխատեն ձեր կոմպոնենտի վրա։ Անպայման changelog ունեցեք, որովհետև upgrade-ների ժամանակ մարդիկ պետք է իմանան ոնց upgrade անել ձեր այդ կոմպոնենտը։ Եթե վերսիան փոխվել է, պետք է իմանան, ասենք եթե իմպորտների խնդիր է կամ ինչ-որ այդպիսի բան, դա իրենց շատ կօգնի։ Online դեմոներ, դա պարզապես շատ լավ է աշխատում։ Եթե ինչ-որ մեկը ինչ-որ ձեր կոմպոնենտը տեսավ եւ մտածում է, որ կարող է դա իրեն համար լինի կամ ոչ, online դեմոն, online դեմոնությամբ այդ հնարավորությունը ունի ուղղակի հաշված րոպեներում արդեն որոշում է կայացնում այո թե ոչ։ Հերոկուն բավականին լավ է աշխատում իմ համար։ Օգտագործեք CI tool-երը, Travis-ի նման, որոնք որ նույնպես անվճար են, դա շատ է օգնում, եթե ինչ-որ մեկը pull request է ուղարկում, միանգամից երևում է, տեստերը անցան, այո, կարելի է միանգամից merge անել։ Պրոյեկտներ, որոնք որ առանց տեստի են, իրանք pre-alpha են կամ alpha։ Մի օգտագործեք pre-alpha պրոդուկտներ ձեր production-ում եւ նույնը կվերաբերվի ձեզ։ Եթե առանց տեստերի լինի ձեր կոմպոնենտը, շատ քիչ շանս կա, որ ինչ-որ մեկը այն կօգտագործի։ Անպայման գրանցեք ձեր կոմպոնենտը Py-ում, եթե խոսքը վերաբերվում է Python-ին, որովհետև հիմնականում developer-ները նախընտրում են pip install անել, հենց ուղղակի pip install, այլ ոչ թե GitHub-ի source-ից։ Անպայման օգտագործեք read-docs դոկումենտացիայի համար։ Եթե գրում եք Django-ի կոմպոնենտ, օգտագործեք Django packages.org, դա մի տեղ է, որտեղ որ կարող եք գրանցել ձեր package-ները եւ այնտեղ շատ հեշտ կարող եք համատել տարբեր feature-ներ։ Օրինակ եթե խոսքը վերաբերվում է օրինակ Elasticsearch-ին, այնտեղ կարող եք գտնել բոլոր այն պրոդուկտները, որոնք Django-ն եւ Elasticsearch-ը ինտեգրացնում են եւ ասենք CMS կամ form builder կարող եք շատ հեշտ այնտեղ feature comparison կա։ Այս վերջերս մի հատ կայք եմ հայտնաբերել pepy.tech եւ այնտեղ դուք կարող եք counter-ներ տեսնել, թե ինչքան հաճախ է ձեր կոմպոնենտը տեղադրվում։ Եթե ասենք ունեք 500 download-ից օրական շատ, նշանակում է մարդիկ դա օգտագործում են եւ դա լավ ցուցանիշ է դες համար։ Շատ կարևոր է նաև issue-ները եւ այն կոմենտները, որ մարդիկ դες կգրեն։ Իմ խորհուրդն է, որ նույնիսկ եթե դες ոքի փնովեն այդ կոմենտերում, փորձեք դրանից պոզիտիվ քաղել այն ինֆորմացիան, որոնք որ դες այդ գրողը ներկայացնում է։ Վերջով, եթե դուք մտածում եք, որ ոչ, ես երևի դեռ այն մակարդակի չեմ հասել, որ կարող եմ մի open source պրոյեկտ գրել, ուղղակի փորձեք, որովհետև դուք միայն կսովորեք եւ ավելի լավ developer կդառնաք դրանից։ Առաջինը, կոդը խոսում է ինքնին մասին։ Հաջորդ անգամ, երբ որ դուք գործ փնտրեք, ձեր ապագա գործատուն իրան ավելի քիչ ժամանակ կպահանջվի ձեզ մասին կարծիք լավ կամ վատ կարծիք կազմելու։ Եվ ձեզ չեն տան այն պարզ հարցերը, որոնք որ տալիս են ինտերվյուի ժամանակ, այլ կտան ավելի խորը հարցեր եւ դուք հնարավորություն կունենաք միգուցե ավելի լավ ձեզ ներկայացնել այդ առումով։ Երկրորդը դուք իսկապես դա շատ մեծ փորձ ձեռք կբերեք։ Ով ունի Python լիցենզիա, վճարում եք դրա համար տարեկան, ես չեմ վճարում, որովհետև ես իրանց դիմել եմ, Python-ին իրանք ինձ անվճար են տվել, քանի որ իրանք հատուկ այդպիսի ծրագիր ունեն open source contributor-ների համար։ Ուղղակի ասում ես, որ պրոյեկտի համար ես դա օգտագործում եւ իրանք ասում են այո կամ ոչ։ Ինչպես
երևի արդեն գիտեք, երբ որ գործ եք փոխում, շատ հաճախ իմ դեպքում ես չէի կարող ցույց տալ իրանց նախկին ու գրած կոդը, որովհետև դա օրինակ որոշ գաղտնիության հետ էր կապված։ Ոչինչ չունես պաստորեն։ Իսկ երբ որ դուք open source պրոյեկտներ ունեք, այդ հարցը ոնց որ ինքն իրեն թեթևանում է։ Եվ էլի այդ ինտերվյուի process-ը շատ հեշտ է գնում։ Շատ մարդիկ իհարկե կտեստավորեն ձեր ծրագիրը եւ լավ հարցեր կտան, որից դուք իսկապես կսովորեք եւ անդրադառնալով իշոմեկի հարցին, այդ ձեր հարցին, դուք կարող եք դրանով փող վաստակել։ Եթե իշոմեկը օգտագործում է ձեր պրոդուկտը եւ feature request-ը ուղարկում, կարող եք իրան ասել շատ լավ, ես եկեք խոսենք դրա մասին եւ իրան ներկայացնում եք ձեր պլանը, որքան դա կարժենա։ Իմ օրինակով կարող խոսել, լավ է աշխատում։ Ինչպես? Հարցեր։ Եթե իմ GitHub-ի հետ մտես, շատ բան, ես հիմնականում Django հետ եմ աշխատում, բայց ուրիշ բաներ ունեմ։ Կոնկրետ այս վերջերս ինձ հիմնականում Elasticsearch-ի առումով են դիմում, consulting, ասենք, ինդեքսների իրենց դանդաղ են աշխատում, ասենք, ունեն 3 միլիարդ ինդեքս, ոնց են պետք այդպես անել, որ այդ ինդեքսը ոչ թե 2 օրով ինդեքսվի, այլ օրինակ 3 ժամ, այդպիսի բաներով դիմում։ Դե պետք է ասեք, որ դուք ունեք ձեր, ասենք, database-ը, հա։ Դա ուրիշ հարց է, կարող եք բանից թոքից հետո Միացած հարցը, ենթադրում դու ասացիր Արտուր ջան, բայց մի քիչ ավելի բացի այն մասը, թե ոնց կարելի է հաղթարել։ Ինձ թվում է այդ վախի հարցը է ինչ-որ մարդկանց մոտ, կամ անավանդ սկսնակների մոտ, որ հայ ես հիմա կդնեմ, մարդիկ կմտնեն կասեն, ես ինչ անամոթ կոդ աստեղ գրած, դու ընդհանրապես ծրագրավորող չես, ինչ-որ, այսինքն ինչից պետք է ասել, կամ պետք է contribution-ից սկսել, որ կարանաս community-ի մեջ մտնես, կամ պետք է կոդը դնել ու ասել, в общем, ինչ որ է, այդ մասը ոնց պետք է անել, էլի, ցած Շատ լավ հարց էր, ես չեմ սկսել contribution-ից, ես միանգամից սկսել եմ liber գրել։ Էլի հարցեր կան։ Ամենասկզբում ասացիք, որ դու քո մոդուլն ես գրում, կոմպոնենտն ես գրում ու հետո եթե open source ես դնում, կարաս հետո reuse անես, իսկ ոնց համոզել բիզնեսին, որ open source-ը լավ բան է։ Կամ ոնց էլի համոզել, որ այդ կոմպոնենտը բաց դնես, որովհետև այդ ամեն դեպքում քո copyright-ը չի այդ կոդինը, եթե դու այդ աշխատավայրում ես արել։ Ինչպես open source արկել քո գործի տեղի աշխատանքը։ Այո։ Շատ լավ հարց է։ Այո, շատ լավ հարց է։ Երբեք ոչինչ open source մի արեք, եթե դա ձեր գործի հետ է կապված, առանց իհարկե քննարկելու ձեր պրոյեկտի ղեկավարի հետ։ Բայց կարող եք ուղղակի իրենց ասել, որ եթե դուք այդ կոդը open source չեք անի, նշանակում է 2 տարի անց upgrade-ի ժամանակ դուք պետք է ձեր ժամանակը ծախսեք դրա վրա։ Իսկ եթե դուք դա open source արեք, ապա այդ պրոդուկտը կլավանա միայն դրանից եւ ուրիշները փաստորեն կանեն ձեր գործը։ Ես դա միշտ այդպես եմ ներկայացրել, աշխատել։ Artur ջան, համոզեցիք, վաղվանից սկսում եմ open source contribute անել ու ինչ պետք է անեմ։ Մտնում եմ GitHub, ցանկացած ինձ հետաքրքրող lib ու fork անում, թե կա ինչ-որ source-էր, պլատֆորմեր, որ մի թեթևել, ասենց ասած, guideline լինի դրա համար։ Ինչպես սկսել։ Շատ լավ հարց է, ուղղակի հիանալի հարց է, ամենահեշտ սկսելու տարբերակը դա
Նաև ես մի բան մոռացա այնտեղ նշել, open source դա հիանալի միջոց է ինչ-որ նոր բան սովորելու համար։ Ինչպես սկսել։ Առաջին հերթին մի հատ ուսումնասիրեք այդ կոդի, այդ կոմպոնենտի իրենց ոնց որ requirement-ները, թե իրանք ինչ են ասում։ Օրինակ Django-ն, եթե բան աշխատել եք դրա հետ, Django-ն ուղղակի հենց այդպես feature request կամ ինչ-որ բան չեք ներկայացնել, պետք է նախորդ դա քննարկեք իրենց issue tracker-ում եւ միայն երբ որ իրանք դրան հավանություն տան, միայն այդ ժամանակ սկսում եք աշխատել։ Խոսքը չի վերաբերվում իհարկե security-ին, դա միանգամից կարող եք pull request-ով անել եւ դա շատ արագ merge անել։ Ամենահեշտ contribution սկսելու տարբերակը դա դոկումենտացիան է։ Ասեմ նույնիսկ Django-ի միակ մինչև օրս վարձված ծրագրավորողը, որը Django-ի վրա 24 ժամ աշխատում է, նա հենց այդպես է սկսել։ Ուղղակի բոլորին անծանոթ մեկը եկել է եւ սկսել է դոկումենտացիայի վրա աշխատել։ Հետո այդ Յակոբ Կապլան-Մոսը եւ այն ուրիշ տղան, որի անունը չեմ հիշում, իրանք որոշեցին եւ արդեն եկավ Django Foundation-ը, այդ իրանք ունեցան դա, իրանք որոշեցին հենց այդ տղային տալ այդ գործը։ Ինքը այդպես է մտել այդ community-ին։ Կարող եք նայել ուղղակի, եթե դա ձեզ հետաքրքրում է, կարող եք նայել եղած issue-ներին եւ ուղղակի դրանցից մեկը ուղղակի վերցնել եւ աշխատել դրա վրա, fork եք անում, merge request եք ներկայացնում, իհարկե այդ ամենը պետք է անել, դուք պետք է հաշվի առնեք այդ կոմպոնենտի covering ստանդարտները, ասենք երբեմն իրանք լինտերներ են աշխատացնում, եթե coverage են գնում է, չեն ընդունում, դուք դրանից միայն կսովորեք, թեկուզ եւ եթե ձեր merge request-ը accept չանեն, դուք դրանից շատ բան կսովորեք եւ մյուս անգամ դա կստացվի։ Այստեղ նաև շատ կարևոր է, եթե ուզում եք ինչ-որ նոր բան գրել, առաջին հերթին մի հատ նայեք նման բան կա, թե ոչ։ Բայց մտածեք, որտեղ ամենակարևորը միտքն է։ Ինչ-որ մի բան, եթե դուք ուզում եք որ լինի, բայց չկա, կարող եք դա վերցնել եւ գրել։ Ես ասեմ, որ հիմա GitHub-ում կան issue-ները կարող են label ունենան, ու շատ հաճախ տեսնում եմ, որ label-ը, որ good first issue, то есть հենց lib-ի ավտորները կամ մարդիկ ովքեր contributor-ները mark-են անում, որ փոքր բան է, այս issue-ն կարող է վերցնել ինչ-որ սկսնակ ու անի, то есть հնարավոր է դնել, այո։ Քանի որ Python-ի բան ենք, Meetup-ի, իմիջիալս Python-ը ինքն էլ open source, բան ունի, դե bugs.python.com-ում կա easy issue-ներ, ու իրանց definition-ն է Python-ի, որ այդ իրեն issue-ներն է, որ դու կարաս անես շաբաթ կիրակի օրերին, ու որ ցուցակը բացես, ես նայել եմ օրը, ակին բան կա, որ իրոք կարանք անենք, մանավանդ որ Python-ի install rib-ի մեծ մասը հենց Python-ով է գրած, ու կարանք այդպես շաբաթ կիրակի օր անենք, այսինքն վաղը չես կարա սկսես ամեն դեպքում, պետք է սպասես շաբաթ կիրակի, բայց մեկ էլ բանը կա, էլի սկսելու համար շատ հետաքրքիր GitHub Explorer կա։ Ես նոր եմ իմացել իրա մասին, չգիտեմ նոր բան թե չէ, այնտեղ էլի տենց շուտ տարբեր open source-երի տարբեր issue-ներն ու բաներն են, որին կարաս contribute անես։ Merci։ Արդեն շնորհակալություն թոքի համար, մի հատ sense հարց եմ, ենթադրում եմ քիչ կարող առաջ եմ ընկնում, որովհետև պետք է ամեն ինչ սկսել contribution-ից, բայց պատկերացրեք դուք open source library եք դրել, դուք դրա վրա աշխատում եք օր ու գիշեր, հա, ձեր պրոյեկտն է, հավասարանում եք, մեկ էլ հոп կողքից սկսում են մարդիկ, որոնք գաղափարներ են տալիս, որոնք այդ գաղափարները պետք է review անել, հա, ինչ որ մեկը կոդ է ուղարկում, ասում է, նայ, ես բան եմ դզել, ես կոմոդնիր, այսինքն ստացվում է այն, որ դու քո առօրյա գործը որ անում էիր, ինքը սկսում է բաժանվել երկու մասի, manage անել ուրիշ մարդկանց, ասած շակերտը, որ կարող է իրանք շատ են, կարող է թեկուզ մի հոգի անել, ու develop անել քո source code-ը։ Ու ստացվում է, որ բացի այն, որ դու գործ ես անում հենց programming կամ ինչ-որ բան, դու նաև անում ես ինչ-որ management, micro management կարող է կախված քանակից։ Ուզում եմ հասկանամ այդ բաժանումը, հա, որպես ասենք թեկուզ ձեր փորձը որպես սուբյեկտիվ ոնց է տեղի ունեն, ոնց է մարդը մենակ developer-ից դառնում, թեկուզ просто review անող, կամ accept անող, ասենց մի հարց էլի։ Այո, այն ամենը ինչ որ դուք ասացիք ճիշտ է, եւ հենց այդպես եք դուք դառնում senior developer։ Շատ շնորհակալություն Արտուրին։